Գործընկերներ ջան, ողջույն, սիրով ձեզ ողջունում ենք հերթական անգամ Էդո Արմենիայի հարթակում։ Այսօր ևս առաջիկա ժամերը միասին ենք անցկացնելու եւ կարծում եմ հերթական անգամ հարստացած եք հեռանալու մեր հարթակից։ Անպայման ուզում եմ հիշեցնել, որ գիտեք Էդո Արմենիան իր գործունեությունը 2011 թվականի գործունեությունը նվիրում է Արցախյան երկրորդ պատերազմին մասնակից զոհված զինվորների հիշատակին, որպեսզի ամեն անգամ մենք այս ամբողջը հիշենք ու այդ պարտքի զգացումով մենք մեր աշխատանքը իրականացնենք ու պարտք ունենանք ու զգանք, որ կրկնակի, եռակի ու քառակի ու դեռ ավելին պիտի աշխատենք, այն ամբողջ ինչ չհասցրեցին այդ տղաները անելու, մեր ուսերին են թողել ու այդ պարտքի զգացումով առաջ պիտի գնանք պետություն կառուցելու եւ պետություն ունենալու համար։ Այսօրվա մեր հյուրը Վահագն է Վարդանյան։ Ողջունում ենք սիրով եւ շնորհակալություն հայտնում, որ ընդունեց հրավերը եւ ցանկություն հայտնեց իր իմացությունը ձեզ ներկայացնելու, վստահությամբ, որ շատ արդյունավետ է լինելու։ Վահագ Վարդանյան մեր գործընկերն է, փորձագետ, շատ լավ ճանաչում է հայկական միջավայրը, բայց շատ կարևոր առավելություն ունի, որովհետև նա հայկական միջավայրը, կրթական հարթակը իմանալուց բացի շատ լավ գիտի նաև միջազգային փորձը, եւ այս պահին Վահագն Չինաստանից է մեզ միացել, ղեկավարում է այնտեղ չինական մի մեծ դպրոցի, տնորեն է հանդիսանում, միջազգային բակալավրիատի վերապատրաստող փորձագետ է, մասնագետ է, բավականին երկար ճանապարհ է անցել, թե գիտական գործունեության հարթակում պաշտպանելով թեկնածուական դոկտորական աշխատանքները եւ թե կառավարման եւ թե մեթոդաբանության ոլորտում շատ մեծ աշխատանքային փորձ ունենալով հանդերձ։ Ես չեմ ուզում ձեզ ժամանակը այդպես շատ օգտագործել, այլ միանգամից ողջունում եմ Վահագին Վարդանյան եւ հարթակը տրամադրում նրան։ Համեցեք, ինչ կուզենաք դուք ավելացնել, կխնդրեմ ավելացնել ու միանգամից անցնենք մեր գործին։ Նախ ողջունում եմ բոլորին, բարև ձեզ, շնորհակալություն Լիլիթ ներկայացնելու համար։ Նորմալ լսվում է, հա, ձայնը։ Այո։ Այստեղ ուղղակի ավելացնեմ, որ աշխատում եմ, ինչպես Լիլիթը նշեց, կրթության ոլորտում, ինչպես Երևանից եմ եւ ներկայումս ապրում եմ Հոնկոնգում, Հոնկոնգը Չինաստանի ժողովրդական հանրապետության մաս է կազմում, սակայն հանդիսանում է հատուկ վարչական տարածք, այսինքն ավտոնոմ տարածք է Չինաստանի, ուրեմն պետության կազմում, նաեւ աշխատել եմ շուրջ 1 տասնամյակ Սինգապուրում, որտեղ եղել եմ Չինական միջազգային դպրոցում ավագ եւ միջնակարգ դպրոցների տնօրեն, միջազգային բակալավրիատի ղեկավար, ներկայումս Հոնկոնգում Չինական ակադեմիական կրթահամալիրում միջազգային տնօրեն եմ, միջնակարգ ավագ դպրոցների տնօրեն եւ միջազգային բակալավրիատ ծրագիր եմ ղեկավարում, այստեղ նաեւ տնտեսագիտություն եմ դասավանդում։ Բացի ուրեմն կրթության, անմիջապես կրթության ոլորտում ներգրավվածության, իմ նախկին ուրեմն աշխատանքային փորձը նաև ներառում է Հայաստանի բանկային համակարգը, համակարգն եմ աշխատել շուրջ 10 ամյակ, եւ նաեւ իմ հետազոտական ավելի կոնկրետ աշխատանքները վերաբերվում են ազգային ինքնությանը, ազգային ինքնության շրջանակներում են։ Եվ այսպես պայմանավորվենք, նախ ինձ համապատիվ է այս արկի աուդիտորիայի հետ զրուցել, ես որքանով հասկացա, բավական փորձված կրթության բնագավառում մասնագետներ են ներկա, եւ կուզենայի սկզբնական շրջանում, ուրեմն հատվածում հիմնական իմ միտքը ներկայացնել, ինչ վերաբերում է ուրեմն կրթական հեռանկարային զարգացման ծրագրին, եւ հետո մենք ժամանակ կարծում եմ բավարար կունենանք հարցու պատասխանի համար։ Հարցու պատասխանները կարող են վերաբերել կրթության ծրագրի բնույթին, որոշ չափով կարող են նաեւ ներառել մանրամասներ կամ դետալներին, նաեւ կարելի է, ինչ չէ, հարցերը կարող են լինել նաեւ այն երկրների կամ այն քաղաքներում իմ փորձի հետ կապված, որով ես մեծ ուրախությամբ կկիսվեմ։
Հիմա ես այստեղ բացեմ ուրեմն։ Բակ ջան, ձեր թույլտվությամբ միջև որ կտիսեք, ես ուղղակի մեր գործընկերներին խնդրեմ, որ եթե ընթացքում հարցեր կառաջանան, դուք կարող եք զրուցարանում գրել, հետո մենք վերջում կօգնենք բոլոր հարցերը կկարդանք եւ Վահագը սիրով անդրադարձ կանի, որպեսզի չթողնենք վերջում ու հանկարծ մոռանաք, եթե այդպիսի մտահոգություն ունենաք։ Այնպես որ համեցեք։ Ինձ մոտ ժամը 3:09-ից 10-ը, այսինքն ես ժամային սահմանափակում չունեմ, եթե ձեզ մոտ էլ շատ ուշ չի համարվի, երի մոտ խնդիր չկա, կլինի, ինչքան որ անհրաժեշտ կլինի, պատրաստ եմ ժամանակ հատկացնել։ Ես հիմա բացեմ, ուրեմն երևում է հիմա, հա՞։ Այո, կիսել եք, հանգիստ կարող եք արդեն։ Ուրեմն ինչպես արդեն տեղեկացված եք, խոսակցությունը մեր թեման այսօր լինելու է հեռանկարային զարգացման ծրագիրը կամ հեռանկարային ծրագիրը որպես ուսումնական հաստատության կոնկրետ դպրոցի զարգացման կարևորագույն փաստաթուղթ կամ այսպես ասած ուղեցույց եւ ես արդեն Լիլիթի ներկայացրած շրջանակում էլ ավելի կուզենամ ընդգծել այն հանգամանքը որ մենք ներկայումս ունենք շատ լուրջ մեղմ ասած շատ լուրջ մարտահրավերներ կապված մեր երկրի հետագա զարգացման հետ եւ ես պատկերացնում եմ հարցը հետեւյալ ձևով մենք ունենք շատ լուրջ աշխարհակահաղական ուրեմն մարտահրավերներ եւ տվյալ տարածաշրջանում մեր հետագա գոյատևման ապրելու զարգանալու հիմքը ես տեսնում եմ մեր պետության հայկական պետության ամեն հաջորդ օր նախորդից ավելի ուժեղանալու պայմանի դեպքում եւ հաշվի առնելով մեր համաշխարհային ազգ լինելը այստեղ նաեւ շատ կարեւոր է մեր պետության դերը հայության պահպանման հայության համար մշակութային կենտրոն լինելու համար առաջնահերթ քաղաքական հետագայում եւ նաեւ տնտեսական կենտրոն լինելու համար Եվ այդ հարցում շատ կարևոր է, որ մենք թեկուզ նույն սփյուռքը պահպանելու համար, նաև իհարկե տարածաշրջանում մենք մեր ապրելու համար ունենանք ուժեղ պետություն, ուժեղ պետության համար մենք պետք է ունենանք համաշխարհային ազգային մոբիլիզացիա, որի հիմքը պետք է լինի գաղափարախոսությունը, որի հիմքում գաղափարն է, իսկ գաղափարը կարող է հայտնել եւ զարգանալ հիմնականում կամ երևի թե միայն կրթության քաղաքական համակարգի զարգացման շնորհիվ ես այն պատկերացնում ընդհանուր որպես գաղափարական հիմք մեր պետության, մեր երկրում քաղաքական համակարգի զարգացման եւ այստեղ ես կուզենամ սկսել իմ ընկերոջս ուրեմն կողմից մի շատ փայլուն միտք ներկայացնելով ընկերս զոհվեց ուրեմն նոյեմբերի 7-ին Շուշիում պաշտպանության փոխնախարարներ Հովհաննես Ավաքյան Եվ միտքը ներկայացնեմ, կրթության գլխավոր նպատակն է հասարակությունն ապահովել ոչ թե սովորած, այլ սովորող մարդկանցով։ Այսինքն ապահովել դրա հարատեվությունը։ Ուրեմն, անցնենք առաջ։ Ինչպես եմ ես պատկերացնում ընդհանրապես դպրոցի դերը, ես այստեղ սկզբնական շրջանում հատվածում փորձեմ ներկայացնել ուրեմն ընդհանուր կրթության վերաբերյալ իմ պատկերացումը կրթության վերաբերյալ, կրթական հաստատության վերաբերյալ եւ այնուհետեւ ավելի կոնկրետ կխոսեմ ծրագրի ուրեմն դերի նշանակության հիմնական սկզբունքների ձևավորման փիլիսոփայության մասին։ Ուրեմն նախև առաջ ինչպես արդեն նշեցի, մեր համար գլխավոր նպատակներից երևի առանցքայինը քաղաքացու ցանկալի տեսակի պատրաստումն է, այսինքն քաղաքացի անձ, որը պատրաստ կլինի եւ խրախուսված կլինի սովորել եւ մտածել դպրոցի դերը որպես անձի կամքի բնավորության ամրապնդման ուրեմն գործոն կամ հաստատություն, որը ուղղված կլինի դրան եւ իհարկե ամենաբարձրը այստեղ արժեքների ձևավորման նպաստելն է, այսինքն այստեղ երեք հարթություններում կրթական հաստատության դերը անփոխարինելի է, իհարկե սա զուգահեռվում է ընտանիքի, ընտանեկան դաստիարակության հետ։ Այստեղ առանձնակի ես նշում եմ շարունակական ուսման խրախուսումը,
Այսինքն, ինչպես արդեն մեջբերում արեցի, ապահովել ոչ թե սովորած, այլ սովորող մարդկանցով, այսինքն մարդկանց սերունդ դաստիարակել, որը ներկայացնող մարդիկ կարողանան հասկանալ, որ սովորելը ուսման պրոցեսը դա շարունակական։ Եվ այստեղ շատ լուրջ կարևորություն եմ տալիս, մեծ կարևորություն եմ տալիս փորձից սովորելու անհրաժեշտությանը, փորձից սեփական եւ փորձից այլ երկրների, որոնք փորձը ցույց է տալիս որոշակի ժամանակի ընթացքում հետևողական իրականացրել են քայլեր եւ ոլորտը կարողացել են դարձնել աշխարհում առաջնակարգներից։ Այստեղ դպրոցի դերին անդրադառնալով առանձնակի ուզում ուշադրություն դարձնել ակադեմիական ազնվության հարցերին, սա կարևորագույն գործոններից է։ Ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք ծրագրի մասին, ակադեմիական ազնվության մասին, սրանք այս հասկացությունները երբեք չի կարելի դիտել որպես ինքնանպատակ, կամ ուղղակի հենց այնպես բաղեր չեն, կամ հենց այնպես դրանց մասին հիշատակումներ չեն արվում, սա գեր կարևոր է։ Ընդհանրապես հաշվի առնենք, որ համաշխարհային կապվածությունը երկրների միջև, մանավանդ ակադեմիական շրջանում, բավական բաց է եւ մոբիլ են մարդիկ, այսինքն այդ շարժը բավական ակտիվ է տեղի ունենում, եւ որպեսի Հայաստանը կարողանա իր տեղն ունենա համաշխարհային ակադեմիական աշխարհում, ակադեմիական ազնվության կարևորությունը շատ մեծ է, եւ այստեղ դպրոցի դերը շատ կարևոր է, քանի որ հետագա ուսման ընթացքում աշակերտների մոտ ձևավորված արդեն նախնական կրթության հանդեպ նախնական վերաբերմունքը շատ մեծ դեր է խաղում։ Ուրեմն աշակերտների հմտությունների լանշաժանակի զարգացում, որպես դպրոցի առաջնային դերերից մեկը, այդ թվում գրավոր բանավոր հաղորդակցվելու, հետազոտություններ կատարելու և ժամանակի կառավարման։ Ես բավական հաճախ եմ լինում Հայաստանում և այնպես է ստացվել, որ տարբեր կրթական հաստատությունների հետ շփումս բավական ակտիվ եղել է ժամանակի ընթացքում, և նկատելի է, որ մեզ մոտ ևս բավական մեծ աշխատանք կա կատարելու առանձնապես ուրեմն բանավոր հաղորդակցման շրջանում, հետազոտական ուսումնասիրությունների շրջանում, ու ժամանակի կառավարումը սա ուղղակի անձի զարգացման ընդհանուր հետ կապված հարց է, բայց այստեղ էլ է շատ կարևոր, ես մի քիչ հետո արդեն երբ որ խոսեմ պլանավորման մասին, սա անմիջականորեն կապված է ժամանակի կառավարման հետ։ Որպես փոքր երկիր մենք չունենք այլ տարբերակ, քան լինել բազմալեզու, այսինքն մենք կարողանանք շփվել տարբեր լեզուներով, առնվազն 3-4 լեզուներով շփվենք, որովհետեւ կարողանանք ինտեգրվել համաշխարհային տնտեսության մեջ և համաշխարհային գործընթացների մեջ։ Սա էլ եմ ես դիտում որպես դպրոցի առաջնային նպատակներից մեկը, այս նպատակները սրան կարող են իհարկե և կարծում եմ ցանկալի կլինեն ներառված լինեն դպրոցի զարգացման ուրեմն պլաններում։ Առաջադիմության արդար գնահատման համակարգի կիրառումը, և նաև կարևոր է ոչ պակաս փաստաթղթերի, տվյալների, այդ թվում էլեկտրոնային փաստաթղթերի և տեղեկատվական բազայի ձևավորումը, քանի որ տվյալ բազան սպասարկում է և դպրոցի ընթացիկ, և նաև հետագա կարիքների համար շատ կարևոր դեր կխաղա, այդ թվում նաև աշակերտների, ովքեր արդեն ավարտել են, նախկին աշակերտների, հետագայում նրանք ինչով են զբաղված, որտեղ են սովորում, ինչ առաջադիմություն ունեն, ինչ հաջողություններ ունեն, այս ամբողջը ցանկալի կլինի ներառվի նույնպես դպրոցի պլաններում։ Ես հաջորդը հիմա ուզում եմ ներկայացնեմ, ես ինչպես եմ պատկերացնում այդ ներկախնդիրները ընդհանրապես երկրում, կրթական համակարգի հետ կապված իհարկե։ Նախ համակարգային խնդիրներ ունենք մենք, ուրեմն ընթացքում, եթե հետո էլ հարցեր եթե կլինեն, մեծ հաճույքով կփորձեմ պատասխանել կոնկրետ իմ ապրած ուրեմն քաղաքների կամ երկրների
տարիների ընթացքում, մակաս տարիների ընթացքում ձևորած փոլցից բխող հարցերի պատասխանները տամ, ասեմ, որ կրթությունս մասամբ ստացել եմ Միացյալ Նահանգներում, բայց այնտեղ կրթության ոլորտում չեմ աշխատել, աշխատել եմ ուրեմն Պեկին քաղաքում, Չինաստանում, աշխատում եմ երկայումս Հոնկոնգ վարչական հատուկ տարածքում, քաղաք է և ալանձին մեկ էլ Սինգապուրում, այսինքն այս տվյալ տարածքներում, տվյալ երկրներում ուրեմն կարող եմ այդ երկրների մասին անձամբ իմ փորձից ներկայացնել, ուրեմն հաջորդ եթե առանձնացնեմ, մենք ունենք բավական լուրջ ինտելեկտուալ խորացող բևեռացում և սա կապված է շատ սերտորեն, որպես բացասական երևույթ արժեքների դեգրադացիայի հետ, իմ խորին համոզման։ Մենք ունենք բավական թույլ հաղորդակցության ձգտում հասարակության մեջ և այստեղ էլ շատ մեծ դեր ունի դպրոցը, այսինքն ավելի շատ համագործակցության դպաստելու և ոչ այնքան մրցակցության, ինչքան համագործակցության նպաստելու հարցում շատ հաճախ խնդիրները լուծվում են, ռուսերեն ասում են «Պամիրը պաստուպլենի», այսինքն ինչքան որ իրավիճակային խնդիրներ են, խնդիրների լուծում է լինում շատ հարցերում, քան և ցանկալի կլիներ, երբ որ խնդիրները, իհարկե խնդրի լուծումը շատ ավելի թանկ է նստում, քան կանխելը, բայց դա բոլոր խնդիրները չի, որ կարելի է կանխել, և այդ դեպքում ուղղակի ժամանակին պլանավորման աշխատանքները սկսելու, իր խնդիրների համակարգային ձևով խնդիրները իրավիճակը դիտարկելուց, իհարկե խնդիրներին կլինի մոտենալ համակարգված ձևով, խնդիրներին կլինի լուծում տալ այդպես համակարգված ինտեգրված ձևով և ոչ իրավիճակային լուծումներ տալ, որովհետև իրավիճակային լուծումները հիմնականում կարճաժամկետ էֆեկտ են ունենում և երկարաժամկետ քիչ դեպքերում է, որ կարողանում են ապահովել արդյունավետություն։ Կղզիացած իրավիճակ, ես այստեղ ուղղակի նշում եմ մի փաստ, որ մենք այնպես է ստացվել դրական և բացասական կողմերով, որ մենք քիչ ենք շփվում Հայաստանում, մեր ժողովուրդը քիչ է շփվում այլ ազգերի հետ և այլ փորձի հետ ազնչությունն էլ բավական սահմանափակ է, ցավակի որպես փաստ եմ ներկայացնում, և նաև թույլ է ընդհանրապես վերլուծությունների ուրեմն հիմքը, բազան, դա կլինի տնտեսական վերլուծությունների, կլինի կրթական համակարգի վերլուծությունների վերաբերյալ, բավական թույլ է նաև այստեղ առանձին ես նշում եմ ուղայած կապը տարբեր հարթությունների, տարբեր տարերի միջև, այսինքն նախադպրոցական, դպրոցական, դպրոցական տարբեր հարթությունների միջև, դպրոցական, հետ դպրոցական և իհարկե նաև բուհական և ուրեմն հիմնական արտադրության կամ արդյունաբերության կամ տարբեր տնտեսական տարբեր ոլորտների միջև կապը բավական թույլ է, սա ուղղակի որպես խնդիրներ եմ ես ներկայացնում, այստեղ շատ կարճ ուզում եմ ուղղակի անդրադարձ կատարել երկու այսօր աշխարհում շատ հայտնի ուրեմն կրթության համակարգերում փորձի կամ երկրների, որոնք ըստ էության քաղաքակրթական շատ տարբեր են, մեկը գտնվում է Եվրասիայի հարավարևելքում, մյուսը գտնվում է Եվրասիայի ուրեմն հյուսիս արևմուտքում, երկու քաղաքակրթորեն տարբեր երկրներ, թե աշխարհագրական պայմաններով տարբեր, բայց միավորում են նրանց ի թիվս հնարավոր այլ նմանությունների նաև այն, որ երկուսն էլ տասնամյակների ընթացքում կարևորելով կրթական համակարգի գերկարևորությունը կարողացել են լուրջ քայլ առաջ անել և ապահովել կրթական համակարգի իրենց բերել հասցնել աշխարհի առաջնակարգերից։ Ուրեմն նախ այն ինչ որ վերաբերում է պլանավորմանը, կարող եմ ասել, սա ես շատ այս փաստը սիրում եմ սրան անդրադառնալ, քանի որ Հայաստանում էլ մի քիչ ավելի քիչ են երևի խոսում Ֆինլանդիայի մասին, չնայած ֆինլանդական կրթական համակարգի փորձը այսօրվա պայմաններում համարվում է երևի թե այդպես բրենդավորված է որպես լավագույն աշխարհում, Սինգապուրի մասին են շատ խոսում Հայաստանում տարբեր ուրեմն կոնտեքստներում, ասեմ հետևյալը,
նույն էլի պլանավորման, երբ որ անդրադառնում ենք, Սինգապուրի վերաբերյալ կարելի հստակ համոզված հայտարարել հետևյալը. Այն ինչ որ պետությունը պլանավորում է, հաստատ կարելի է, պլանավորում է ու ներկայացնում է, հաստատ համոզված կարող եք լինել, որ պետությունը այդ պլանավորվածը իրականացնի. Այսինքն այն աստիճանի են պլանավորման աշխատանքներ արդյունավետանում, այսինքն տարբեր գործոններ հաշվի առնում, որ տվյալ պլանների իրականացումը խնդիր չի առաջացնում. Ես այստեղ նշել եմ, խոսքը գնում է երկրի պլանավորման ամբողջ ընթացքը, իհարկե դպրոցում չի լինի այսպես պլանավորում իրականացնել, բայց երկրի ընդհանուր պլանավորման մեխանիզմը աշխատում է երկու սերունդ առաջ պլանավորելու վրա, պատկերացեք 40-50 տարի առաջ, ուրեմն երկրի տնտեսությունը, ընդհանրապես սոցիալական, ուրեմն միջավայր անգամ երկրի տնտեսությունը բավական է բարդ բանը, իհարկե սա պլանների մասին է գնում խոսքը, այնպես չի, որ ինչ որ պլանավորվեց նույնությամբ վերջում իրականացվի, բայց նպատակները և խնդիրները և միջոցները նպատակներին հասնելու պլանավորվում են բավական ժամանակ առաջ. Ուրեմն գործում է պրագմատիկ մոտեցում և ժամանակի արդյունավետության օգտագործումն է հիմքում դրվում, իհարկե սա շատ կարևոր է հաշվի առնել ժամանակի արդյունավետության հանգամանքը, երկրում կարելի ասել բացակայում շտապողականությունը, այսինքն պլանավորումը սկսվում է բավական շուտ, ընդհանրապես պլանները էլի ես կրկնում եմ, չի դիտվում որպես ինքնանպատակ, այսինքն եթե սահմանվում են պլաններ, այդ պլանները ամեն կերպ փորձ է արվում իրականացնել, ուրեմն հաշվի են առնում, փորձ է արվում հաշվի առնել բոլոր տեսակի գործոնները, որոնք կարող են ազդել տվյալ պլանների վրա, իհարկե պլանները իրականացվում են սա թե պետական տնտեսության ամբողջ երկրի զարգացման համակարգային պլանավորմանը վերաբերում, եւ թե նաեւ տվյալ հաստատության, այսինքն կոնկրետ դեպքում դպրոցի պլանների զարգացման հարցում ինտեգրված մոտեցում, այսինքն փորձ է արվում տեսնել, պարզել հնարավոր բոլոր գործոնների, ներքին և արտաքին գործոնների ազդեցությունը. Ուրեմն թե Ֆինլանդիայում, թե Սինգապուրում որպես հաջողված օրինակներ, ես այստեղ առանձնահատուկ նշում եմ, կան ուսուցիչների հանդեպ շատ բարձր պահանջներ, ու կոնկրետ Ֆինլանդիայում պետական մակարդակով նվազագույն պահանջ է, որ ուսուցիչները պետք է տվյալ մասնագիտության գծով լինեն, ունենան մագիստրոսի աստիճան, դրանից ցածր իրավունք չունեն լինել ուսուցիչ։ Ընդհանրապես համակարգը այսպես է աշխատում, ձեռք են բերում մասնագիտություն, տվյալ մասնագիտությունը ունենալուց հետո նոր արդեն սովորում են, օրինակ Սինգապուրում դա կրթության ազգային ինստիտուտն է, այնտեղ սովորում են և ձեռք են բերում նաև մանկավարժի որակավորում, այսինքն իրենք ունեն որոշակի արդեն կրթական 5 բակալավր առնվազն ստացել են և շարունակում են, ստանում են կրթության ազգային ինստիտուտում ուսուցչի որակավորում, իսկ Ֆինլանդիայում պարտադիր մագիստրատուրա պետք է ավարտացնեն տվյալ մասնագիտության գծով, և սա միայն պահանջները չէ, այսպեսի մի ուրեմն կես կատակ, կես լուրջ, բայց ավելի շատ լուրջ, քան կատակով, և ուրեմն խոսակցության ժամանակ, երբ որ հանդիպում է տեղ ունեցել Ֆինլանդիայի կրթության նախարարի հետ, մասնակիցներից մեկը օտար երկրա հարց է տվել, ասել հետո պաստորեն այդ աստիճանի լավ մանկավարժեք, որ Ֆինլանդիայում կրթության նախարարն է, նախարար եք աշխատում, նախարարը պատասխանել էր, ես եթե լավ մանկավարժ լինեի, հիմա դպրոցում ուսուցիչ կլինեի, ես ուղղակի կրթության նախարար եմ։ Սա ուղղակի ցույց է տալիս եւս մեկ անգամ, թե ինչ աստիճանի բարձր է ընկալվում կրթության ոլորտում մանկավարժի ուրեմն մասնագիտությունը, եւ իհարկե բնականաբար երկու երկրներում էլ բավական բարձր է վճարվում ուրեմն մանկավարժը։ Այստեղ ես նշեցի մանկագործակցության մասին, որպես ավելի ուրեմն գերադասելի համակարգ աշխատանքի, քան մրցակցությունը, ուրեմն եթե մենք կոնկրետ, սա ես սրանով կսահմանափակվեմ, եթե հարցեր կլինեն վերջում, ուրեմն խնդրեմ կոնկրետ դեպքում ավելի կոնկրետ Սինգապուրը վերաբերյալ, բայց Ֆինլանդիային էլ կարող եմ անդրադառնալ, ուրեմն հիմքում սոցիալական արդարության ձգտումն է, Սինգապուրի դեպքում մերիտոկրատիան է, մերիտոկրատիան ինչ է իրենց ներկայացնում, քանի որ տվյալ երկիրը, այստեղ նմանությունը Հայաստանի հետ բավական մեծ է, սահմանափակ է բնական ուրեմն հարստությամբ, այստեղ դիտվում է գլխավոր կամ երևի միակ հարստությունը մարդը, այսինքն որակյալ աշխատուժը,
Եվ այստեղ շատ մեծ նշանակություն է տրվում, թե տվյալ մարդը ինչքանով է ներկայացնում արժեք երկրի համար կամ ինչ աստիճանի, ուրեմն, արժանինքներ ունի եւ ըստ այդմ պետության կողմից ուրեմն համապատասխան բարձր վերաբերմունքի արժանանում զուտ խրախուսման տեսանկյունից։ Այստեղ ես նաև ցուցանիշ եմ բերել, որպեսզի պատկերացնեք ինչ հսկայական, այնպես չի իհարկե, որ երեք են սկսել այս կարգի գումարներ ծախսել, դա 40-50 տարվա արդյունքում են եկել այս ցուցանիշներին, ուրեմն պետական բյուջեի մոտ 20%-ը ծախսում է կրթության համակարգի վրա, որպեսզի պատկերացնեք, ուրեմն դրա մոտավորապես կեսն է ծախսում Ֆինլանդիայում բանակի վրա, իսկ Սինգապուրը, որտեղ ուրեմն ԱՍԵԱՆ երկրների համար մեկ բանակն ունի Սինգապուրը եւ ամբողջ Ասիայում, որտեղ կան հզորագույն Չինաստան, Հնդկաստան, Ճապոնիա, Սինգապուրի բանակը, հյուսային Հարավային Կորեաներ իհարկե, Սինգապուրի բանակը 8-րդն է ամբողջ Ասիայում, ապրում է 60% աշխարհի բնակչության։ Այդ հանգամանքը հաշվի առնելով, ուրեմն պետական բյուջեում Սինգապուրը 20% ծախսում է կրթության վրա, $9 միլիարդ ամբողջ ուրեմն բանակի ռազմական ծախսերը մոտավորապես 11 միլիարդ են, այսինքն շատ համեմատելի է կրթության ոլորտի կատարված ամբողջ ծախսերը։ Ուրեմն ես նաև ներկայացնում եմ ուղղակի զուտ ինֆորմացիայի առումով կրթության նախարարության տեսլականը Սինգապուրում, ուղղակի այսպես են իրենք ներկայացնում, որ իրենց նպատակն է կերտել, այսինքն իրենք տեսնում են կրթական ամբողջ համակարգը երկրի ապագա կերտող ուրեմն մի կառույց, որի հիմնական նպատակն է այդ փոփոխությունը իրականացնել, այսինքն ձևավորել ապագան երկրի եւ քաղաքացուն։ Ավելացնեմ այստեղ վերջում, որ Ֆինլանդիայի վերաբերյալ, ուրեմն եթե մենք պատկերացնենք իրենց կողմից կատարված տասնամյակների ընթացքում հսկայական աշխատանքը եւ արդյունքները, երևի դա է հինգ հանդիսացել, ուրեմն կարծում եմ ինչ որ չափով լսել եք կամ ծանոթ եք միջազգային բակալավրիատ ծրագրին, ուրեմն սուն թվականի մայիսի 1-ից ամբողջ համաշխարհային միջազգային բակալավրիատի գործադիր տնօրեն է նշանակվել Ֆինլանդիայի կրթության ազգային գործակալության ներկայիս տնօրենը, որը 5 տարի արդեն այդ պաշտոնում է, միջև այդ տարբեր պաշտոններ է զբաղեցրել տվյալ երկրի կառավարությունում եւ 90-ականներին նաեւ 5 տարի եղել է կրթության նախարարը Ֆինլանդիայի, այսինքն այդ անձի նշանակումը IB տնօրեն, համաշխարհային տնօրեն, եւս մեկ ուրեմն հիմքերից է ենթադրելու կամ կարծելու կամ նշելու, ասելու, որ տվյալ երկիրը իրենց հետևողական քայլերի արդյունքում լուրջ հաջողություններ է հասել կրթության ոլորտում։ Սա ուղղակի վերում եմ որպես հաջողված ուրեմն երկրների փորձ, շեշտելով, որ մենք չպետք է նույնությամբ վերցնենք, իհարկե կրկնօրինակենք, բայց շատ բաներ կան, եւ եթե իհարկե հաջողված է արդեն փորձը, շատ մեծ հաջողությամբ հնարավոր է տվյալ փորձը ներդնել, տվյալ առանձնահատկությունները հաշվի առնելով, ես վստահ եմ, որ այս երկու երկրները իրարից շատ տարբեր լինելով, մեկը մյուսից որոշակի բաներ էլի սովորում են, չնայած ամեն ինչով կարելի ասել տարբեր են, թե բնակլիմայական, թե ուրեմն պատմության եւ այլն շրջան։ Այստեղ առանձնացնեմ նաեւ ուրեմն ուսուցչի դերի հետ կապված, ես ինչպես եմ դա պատկերացնում, բոլոր մնացած հանգամանքները ես դիտում եմ որպես, չասեմ օժանդակ, բայց սպասարկող կրթական համակարգի որակի տեսանկյուն, որակի ապահովման տեսանկյունից, եւ համար մեկ իհարկե ուսուցչի որակն է, այսինքն ուսուցչի որակը կարծում եմ, որ առաջնային է, եւ մնացած նյութատեխնիկական հարցերը, դպրոցի դրանք բոլորը շատ կարեւոր են իհարկե, բայց այդ ամեն ինչը սպասարկում է, որպեսզի ուսուցիչը կարողանա, մանկավարժը կարողանա ուրեմն աշխատել աշակերտների հետ։ Ուրեմն որակի բարձրացման հարցերը, սրանք շատ կարեւոր եմ ես դիտում որպես հետանկարային ուրեմն պլանավորման process-ում շարունակական վերապատրաստումները ուսուցիչների, ընդհանրապես ուսուցչի պատրաստում եւ վերապատրաստում, մեր մոտ այդ պատրաստման ընթացքը մի փոքր չէ, իներցիայով
ուրեմն նախքին ժամանակներից է անցել, դեռևս լուրջ փոփոխություններ չի կրել եւ հաշվի առնելով նաեւ երկրի ոչ հավասարաչափ բաշխվածությունը թե բնակչության Հայաստանում եւ թե ուրեմն ֆինանսական նյութական տեսանկյունից նաեւ ուսուցիչների առկայությունը ոչ հավասարաչափ կամ ոչ ցանկալի բաշխվածությունը ռեգիոնալ իհարկե սա լրջակային խնդիր է եւ ես հույս ունեմ որ կրթական համակարգի ուրեմն քաղաքականության մշակողները եւ կառավարման պրոցեսի գլխին կանգնած մարդիկ պատշաճ շահդրություն կդարձնեն ուսուցիչների առնվազն վերապատրաստման հարցերին եւ որակի շարունակական բարձրացման։ Այստեղ առանձնացնում եմ դասավանդման ազատության որակի սկողության ուրեմն հարցերը, սա իհարկե շատ ուրեմն զգայուն նուրբ սահման է ուսուցիչներին, ինչքանով այդ ազատությունը կթողնի, եթե մենք խոսքը գնում ենք նույն Ֆինլանդիայի դեպքում, ուսուցիչների հանդեպ պետական հսկողություն չկա, պրակտիկորեն գոյություն չունի, իսկան ամբողջը թողնված է դպրոցին, ամբողջի հիմքում վստահությունն է, քանի որ ուսուցիչի հանդեպ բավական բարձր է սկզբնական ստարտային պայմանները, ուսուցիչների որակն արդեն տեղից, արդեն սկզբնական պայմաններից ապահովված է և ընդհանրացիկ վերահսկողության հարցերը, հսկողության հարցերը ուսումնական ծրագրի կատարման կամ նպատակների իրականացման արդեն դրվում են տնօրենի վրա, այսինքն ստարտային բարձ պայմանների և կամ բարձր այդ պլանկայի բարձր նշաձողի արկայությունը թույլ է տալիս վստահության բավական բարձր աստիճան ապահովել կրթական հաստատությունում և դրա հիման վրա այդ դասավանդման առնվազն դասավանդման պրոցեսի, դասավանդման ոճի ազատությունն ապահովել։ Իհարկե, այստեղ ցանկացած հաստատության դեպքում շատ բաներ կախված են առաջին դեմքից, և սա, եթե գոնե ինչ-որ չափով հնարավոր է իրականացնել, ես վստահ եմ ուսումնական ցանկացած հաստատությունում, այս երկուսի բալանսավորված համատեղումը ազատության և որակի սկողության։ Իհարկե, էլի գլխավոր ուրեմն կարմիր թելով անցնում է քաղաքացու պատրաստման, ցանկալի քաղաքացու տեսակի պատրաստման ուրեմն անհրաժեշտությունը։ Անցնեմ այստեղ նաև պլանավորման կարևորության հարցին և ավելի կոնկրետ կխոսեմ կոնկրետ հեռանկարային ծրագրի վերաբերյալ։ Այլի նշեցի, ես կուզենայի նորից կրկնվել համակարգված մոտեցման անհրաժեշտության մասին, որը թե մեկ հաստատության կամ դպրոցի մակարդակով կլինի անել, իհարկե նաև ավելի բարձր, ավելի մակրո, ավելի պետական մասշտաբի լայն հաստատությունների կամ բնագավառների վերաբերյալ է ցանկալի։ Այստեղ ուղղակի նպատակին է վերաբերվում նաև հարցը, ցանկալի է և արդյունավետ կլինի, եթե հստակ նպատակները սահմանվեն, այդ նպատակները սահմանելուց բացի նրանք ընդունվեն, այսինքն մարդիկ հասկանան դա ինչ է իրենց ներկայացնում, և գործողությունների ուրեմն հաջորդականությունը, նաև արդյունքների վերանայման գործընթացը ապահովվի, այսինքն հենց այնպես պլանները չմշակվեն ու ուղղակի այնպես պոլկայի վրա կամ չգիտեմ դարակի մեջ դնելու համար, եթե դա պետք է լինի, դա ուղղակի ժամանակի վատնում է լինելու, ընդհանրապես ցանկացած նման աշխատանք պետք է որոշակի արդյունքի բերի և այդ արդյունքների հետ կապված հետևություններ արվեն, և հետևությունները պլան է, իհարկե ցանկացած պլան ենթադրում է, որ այդ պլանները շեղում են ունենալու, այսինքն պլան ու իրական կյանքը բավական լուրջ տարբերություն կտան, և այդ շեղումների դեպքում կամ բացահայտվում է, թե ինչն է նպաստել այդ շեղումների առաջացման հարցում, կամ անհրաժեշտություն, եթե լինում է, շտկումներ մտցնել։ Ծրագիրը պետք է լինի հասկանալի ու մասնակից բոլորին, այդ թվում կառավարման համակարգի տրամաբանությունը, որպեսզի դպրոցում հասկանալի լինի ընդհանրապես դպրոցի զարգացման հեռանկարը, տվյալ դպրոցը շատ պարզ, և եթե ասվի, տվյալ դպրոցը իրանից ինչով է տարբերում այլ դպրոցների համեմատ,
ինչ արավելություն կարող ունենալ, կարող է դա լինի մի փոքր թեկուս արավելություն, բայց դա հիմք ընդունվի եւ դրա հիման վրա խորացվի, դա կարող է լինել, չգիտեմ, ինչ-որ շրջանում տարական դպրոց հետ կապված, կարող լինել լեզուների հետ կապված, կամ ինչ-որ նյութատեխնիկական բազայի, չգիտեմ, ծրագրավորման, ինչ-որ մի ոլորտում, բայց ընդհանուր համայնքը, դպրոցի համայնքը պետք է դրա իհարկե կարողանա հասկանալ, դրան ծրագրի հետ տարերը հասկանալի լինեն։ Կապը, սա շատ կարևոր է, նշեցի արդեն, տարբեր հարթությունների, մանավանդ եթե դպրոցն ունի օրինակ տարական եւ միջնակարգ հատվածներ, մեկից մյուսի կապի ամրապնդումը դա պետք է ներառվի, եթե ունի, եթե դպրոցը ավակ դպրոց է, բնականաբար այստեղ պետք է ապահովի կապը աշակերտները միջև իրենց մոտ գալը, ինչ ունակություններ են պահանջել իրենց համար, ինչ սահմանափակում, ինչ չափանիշներ կամ ակնկալիքներ են ուրեմն սահմանվել, եւ հետագայի կարևոր այդ լուսերեն բարդ է այսպեսի post-legistry, այսինքն այդ աշակերտների համար ինչ է ակնկալվում հետագայում, իրենք ինչով են զբաղվել, այսինքն պատրաստելը հաջորդ փուլի համար, սա շատ կարևոր է իհարկե, այդ կապի արդյունավետությունը դրանով է ուրեմն պարզ լինելու հիմնականում։ Եվ նաև իհարկե հաշվի առնելով, ես ամենասկզբում ասացի, հաշվի առնելով մեր ազգի սպեցիֆիկան, որպես սփյուռքային դիասպորիկ ազգ, մեր ուրեմն պոտենցիալի ներառումը անջատ եմ, ես չեմ տեսնում ուրեմն առանձնացված ընդհանրապես հայկականությունից, հաշվի առնելով նա, որ մենք ունենք նաև թե սփյուռքում կրթական հաստատություններ, թե նաև հնարավորություն սփյուռքից Հայաստան աշակերտների, թե կուզ ոչ մեծ քանակությամբ համենայնպես որոշակի թե կլինի մշտական, այսինքն շարունակական կրթությունը ստանան Հայաստանում, թե կլինի փոխանակման ծրագրերի, այսինքն սա էլ է հնարավորություն, եւ կարծում եմ, որ նման տիպի հնարավորության ներառումը դպրոցի զարգացման պլաներում լուրջ հնարավորություն կտա սփյուռքի հետ կապը ավելի ուժեղացնելու, եւ նաեւ դպրոցին նաեւ ինչու՞ չէ հնարավորություն կտա նաեւ որոշակի ֆինանսական ուրեմն աղբյուրների ընդլայման առումով, այսինքն ավելի հասանելիությունը լինի սփյուռքի կողմից, աջակցություն լինի այս առումով։ Ուրեմն ծրագրի, կոնկրետ ծրագրի վերաբերյալ, ընդհանուր ես կուզենայի շեշտել հետևյալ մի քանի կետը։ Նախ ծրագրի ընդհանուր փիլիսոփայությունը, էլի տեխնիկապես որպեսի չնայենք ծրագրին, ծրագիրը պետք է լինի, լինելով ինքը 5 տարվա փաստաթուղթ, իհարկե այդ 5 տարով կյանքը չի ավարտվում, այսինքն 5 տարվա ընթացքում շարունակություն է լինելու հետագայում, այսինքն այդ յետգործողություն, այդ post-legistry հասկացողությունը ենթադրում է, որ ծրագիրը այնպես պետք է մշակվի, որ անընդհատություն ապահովի, այսինքն հիմիկվանից 5 տարի առաջ, 5 տարի հետո, հետո հաջորդ տարի շտկում է արվում, եւ այդպես մշտապես այդ հեռանկային ծրագիրը ուղղակի կենսունակ եւ ապրող փաստաթուղթ է լինելու, այսինքն ընդհանուր դպրոցը, հաստատությունը դրանով հիմնականում պետք է առաջնորդվի։ Այստեղ նաեւ այդ հետևողականության կարևորությունն եմ ես շեշտում, ոչ միայն ապահովի դա, այլ նաև հետևողականության կարևորության դիտակցումը նաև ներառվի, աշակերտների ներկայացվի, ուսուցիչների ներկայացվի, որպեսզի հասկանան այդ անընդհատությունը։ Եվ իհարկե սա շատ լուրջ հարց է վստահության մթնոլորտի ստեղծումը, եւ վստահության մթնոլորտի ստեղծման համար իմ կարծիքով, սա իմ անձնական ու մասնագիտական կարծիքով, ամենագլխավոր նախապայմանը այդ համագործակցության ապահովումն է, մրցակցության զիջում ավելի շատ համագործակցության, ուրեմն գերակայություն, այս դեպքում վստահության մթնոլորտի ուրեմն կարևորությունը բոլորն են արդեն հասկանում, եւ սա սկսում է հիմնական տիրող միջավայրը լինել հաստատությունում։ Դժվար է, մանավանդ չթաքցնենք, որ հայկական իրականության մեջ բավական բարդ է երևի սա իրականացնելը, բայց աստիճանական պրոցեսը դրան ձգտել իհարկե պետք է։ Ուրեմն ծրագրի մշակման համար նախ պետք է ձևավորվի աշխատանքային խումբ,
աշխատանքային խումբ, որոնք ծրագրի կարող են լինել դեր ծրագրի տարբեր մասերի համար պատասխանատուներ, եւ իհարկե ծրագիրը մշակվում է ծրագրի գլխավոր պատասխանատուն գործադիր համար մեկ, ուրեմն անձն է, կոնկրետ դեպքում դպրոցի տնօրենը։ Ուրեմն սահմանվում են նպատակներ եւ խնդիրներ, իհարկե նպատակները ավելի երկարաժամկետ, ավելի լայն, ուրեմն հասկացություն են խնդիրները նպատակներին հասնելու, այսինքն նպատակներին հասնելու համար, ու կարելի ասել ենթանպատակներ են իրենց բնույթով, եւ ցանկացածի դեպքում պետք է լինեն ժամկետներ, այսինքն վերացական արտահայտված չլինեն կոնկրետ ինչ նպատակի են նախատեսված, ինչ ժամկետներ են նախատեսված այդ նպատակների եւ խնդիրների իրականացումը։ Ուրեմն անհրաժեշտ է ցանկացած դեպքում ուրեմն բազել խոչընդոտներ, սա այսպես հեշտ կարող է ասվում է, բայց բավական աշխատատար լինի սկզբնական շրջանում բացահայտելու ներքին եւ արտաքին խոչընդոտներ։ Ներքին կարող են լինել դպրոցի պատրաստվածությունը, աշակերտների ընդհանուր կրթական մակարդակը, ուսուցիչների որակավորման մակարդակը, կարող է լինել բնակլիմայական խոչընդոտներ, ցանկացած ճան խնդիրներ են, որոնք ներքին կամ արտաքին խնդիրներ են, որոնք խոչընդոտ կարող են հանդիսանալ պլանների իրականացման համար։ Այս պլանների որպես սկզբունք կներկայացնեմ, կարճ հետո կանդրադառնամ այդ իրատեսական լինելուն, այսինքն այնպես չպետք է լինի, որ վերամբաց բաներ սահմանվեն, բայց որոնք իրականանալի չեն, հետո ժամանակի ընթացքում ինչ որ ձևով փոց ավի հիմնավորել, թե ինչու դա տեղի չունեցավ, այսինքն խնդիր հետևյալն է, պետք է պլանները հնարավորինս իրականացվեն։ Հիմա դե թե որոշակի օբյեկտիվ կամ սուբյեկտիվ խոչընդոտներ կլինեն, ցանկալի է կանխատեսել դրանք եւ դրանց մասին նախապես ուրեմն դրանց հաշվի առնել, դրանց մասին մտածել։ Ուրեմն իհարկե շատ կարևոր է ռեսուրսների շրջանակի բազելը, բացահայտումը, ուսուցիչների որակ, ուսուցիչների թվականակը, պոտենցիալ ուսուցիչների վարչական սպասարկող անձնակազմի, նյութական ֆինանսատնտեսական, կարևոր է նաև ուսումնական, թե ինչ ծրագրերը դպրոցը, մտականաբար խոսքը պետական դպրոցների դեպքում հիմնականում վերաբերվում է պետական ուրեմն ծրագրերին, ես չգիտեմ ընկնդիրների մեջ կան մասնավոր դպրոցներից թե չէ, մասնավոր դպրոցները կարող են ունենալ նաև ուրեմն այլ ծրագրեր, Հայաստանում կան դպրոցներ, ամենայն դեպս ցանկացած ուրեմն ես խորհուրդ կտա ընդհանրապես ունենալ որոշակի ամբիցիոզ նպատակ, բայց էլ իրականանալի, այսինքն տվյալ դպրոցը ինչով կարողանար իրեն առանձնացնել, ներկայացնել, որպեսզի այդ դպրոցի ինքնությունը շոշափելի ձևով տարբերվեր, թե եթե այսօր այս տվյալ ներկա ժամանակահատվածում չէ, ժամանակաշրջանում չէ, համենայն դեպս կոնե հետագայի համար որպես պլան ինչ կարելի է սահմանել, դա կարող է լինել թեկուզ մի փոքր բան, բայց լինի լուրջ առավելություն ժամանակի հետ կամ տվյալ միջավայրում, տվյալ մարզում, տվյալ շրջանում, տվյալ գյուղում, ինչ որ մի ձևով դա հնարավոր է, միշտ ամեն ինչում չի, որ կարող են լավը լինել, բայց ինչ-որ մի բանում էլ ավելի լավը, քան մյուս ոլորտները, իհարկե սա էլ կարելի է ներառել ծրագրերում։ Ուրեմն ծրագիրը 5 տարվա փաստաթուղթ է, որը ներառում է իրավիճակի վերլուծություն, այսինքն տվյալ ուրեմն դպրոցի հաստատության ներկայիս ուրեմն դիրքը շուկ նկատունամ կրթական միջավայրում, այսինքն այդտեղ նաև ինչ որտեղ մրցակցության է անդրադառնում, դժվարությունները կամ ինչ հաջողություններ է ունեցել դպրոցը, եւ իհարկե նպատակների խնդիրների սահմանում այստեղ նշեցի արդեն հաջորդականություն ժամանակացույցը անհրաժեշտ են, եւ ցանկացած աշխատանք պետք է ունենա մի պատասխանատու, այսինքն հստակ պետք է նշվեն պատասխանատուներ ցանկացած առաջադրանքի աշխատանքի հետ կապված, ինչ ոնց որ օրինակ մեքենան չի կարող ունենալ երկու պատասխանատու, ասես ցանկացած աշխատանք, ցանկացած ֆունկցիա պետք է ունենա մի պատասխանատու, այսինքն կոնկրետ պատասխանատուների ուրեմն շրջանակը պետք է սահմանվի, իհարկե արդյունքների գնահատման չափանիշները պետք է լինեն, պլանների արդյունքների գնահատման չափանիշները, այսինքն
concret ինչ որ մի արդյունք է սահմանած, չգիտեմ, կլինի աշխատիկների առաջադիմության հետ կապված, թե կլինի ուսուցիչների, չգիտեմ, վերապատրաստման մասնագիտական զարգացման հետ կապված, հստակ սահմանվեն չափանիշներ, ինչ է ակնկալվում 5 տարվա ընթացքում եւ միջնաժամկետ տարեկան կտրվածքով։ Ռիսկերը ավելի պարզ ասված, որ դեպքում ինչը կխանգարի, որ այս պլանները չիրականացեն։ Ավելի կոնկրետ դա կլինի, այսինքն այս հարցի պատասխանը, ինչը կխանգարի, կամ ինչերը կխանգարեն, ինչ գործոններ կխանգարեն, որ այս ամբողջ ծրագիրը կամ հեռանկարային պլանը չաշխատի կամ չկարողանա դպրոցը իրագործել։ Սա հնարավորինս կարելի է, չեմ ասում ամբողջությամբ իհարկե, բայց հնարավորինս կարելի է ուրեմն կանխատեսել կամ հաշվի առնել։ Իհարկե ամեն ինչը գալիս է ֆինանսներին, այսինքն անհրաժեշտ է նաև հաշվի առնել բյուջեի սահմանափակումները, կամ եթե տվյալ իրավիճակում բյուջեն թույլ չի տալիս նմանատիպ ծախսեր իրականացնել, որ դեպքում ինչ հնարավորություններ կարող է լինել տվյալ ծախսերը ապահովելու համար, այսինքն բյուջետային կամ ֆինանսական նոր աղբյուրներ գտնելն էլ հաշվի առնելն էլ այստեղ ուրեմն կարևոր է, եւ վերահսկողության մեխանիզմները, վերահսկողության առումով թե կրթական ծրագրերի իրականացման վերաբերյալ, թե բյուջեի ֆինանսական կառավարման, որը շատ կարևոր է, վերջին հաշվով ամեն ինչ գալիս է դրան, ֆինանսներին, վերահսկողության մեխանիզմները էլի կոնկրետ ովքեր են պատասխանատու, ինչ պարբերականությամբ են իրականացնում, ընդհանրիկ վերահսկողությունը ինչպես է իրականացվում, եւ ծրագրերի գնահատում արդեն ծրագրի ժամկետ ավարտից հետո էլի ովքեր են իրականացնում վերահսկողությունը։ Այստեղ վերջում ես նշում եմ, որ այդ ծրագիրը լինելով 5 տարվա ծրագիր ունի նաև միջնաժամկետ ուրեմն կտորներ, այսինքն դրա հիման վրա կազմվում են տարեկան ծրագրեր, այսինքն հեռանկարային 5-ամյա ծրագիրը ունենում է նաև ենթադ ծրագրեր տարեկան կտրվածքով։ Սա հեշտացնում է, որպեսի դպրոցին ավելի դյուրին լինի պատկերացնել հաջորդ տարվա այսքան պետք է հասնեն, ինչ-որ մի նշաձողի, հետագայում մեկ այլ նշաձողի, այդպես առաջի տարվա խնդիրների դեպքում իհարկե արդեն համապատասխան վերանայումներ պետք է արվեն կամ բացահայտեն խնդիրները, թե ինչու առաջի տարվա ցուցանիշները կատարվածը ավելի շեղվել է պլաններից, եւ իհարկե նպատակ ունենալով իրականացնել ամբողջ 5 տարվա ծրագիրը, այսինքն ծրագրի շտկումներ լինեն։ Ուրեմն ծրագիրը ինչ է պահանջում, ծրագիրը պահանջում է դպրոցի առաքելության սահմանում, այսինքն դպրոցը ինչպես է տեսնում, ինչի համար գոյություն ունի դպրոցը, տվյալ դպրոցը, իրեն առանձնացնող ինչ հիմնական ինքը միսյան է, ռուսերեն կամ անգլերեն, եթե ասում ենք, անգլերեն բալից կամ լատնական ծագումից, ռուսերեն միսյան է առաքելությունը դպրոցի գոյության անհրաժեշտություն, ինչով է պայմանավորված։ Իրավիճակի մասին ես ասեցի, դպրոցի ուժեղ և թույլ կողմերի բացահայտում։ Սա էլի կարող է լինել ներքին, եթե հարցեր ավելի կոնկրետ կլինի, ես հաճույքով կփորձեմ պատասխանել այս հարցի կամ այս ասպեկտին կամ ցանկացած այլ վերաբերյալ, բայց սա շատ կարևոր է, որպեսզի ներառվեն։ Ընդհանրապես որոշակի ժամանակ կարելի է հատկացնել հատուկ ուժեղ և թույլ կողմերի բացահայտման, ուրեմն ցանկացած բան կարող է ազդել ծրագրի իրականացման, ծրագրի կազմման ու հետո իրականացման վրա, դրա համար սա առանձին ուշադրության, կարևոր ուշադրության ուրեմն օբյեկտ պետք է լինի։ Խնդիրների ձևակերպումը, արդեն դրա մասին ասեցի, դրանց լուսման համար ինչ ռեսուրսներ են անհրաժեշտ և ֆինանսական մեխանիզմները։ Ուրեմն այստեղ նշել եմ առանձին, որ ցանկացած գործողություն ինչ որ պլանում նշվում է, պետք է ունենա ակնկալվող արդյունք, այսինքն տվյալ գործողությունը արվում է ինչ արդյունք ապահովելու համար, եւ այդ արդյունքը պետք է լինի չափելի, այսինքն չգիտեմ, կլինի աշակերտների ընդհանրենք ավարտական դասարանի ցուցանիշների հետ կապված կլինի, կամ կլինի ընդհանրենք կրթական ծրագրի ընդլայնման, ընդհանրենք նոր ադարկայի
ներառման ցանկացած բան, բայց պետք է լինի չափելի եւ հիմնված լինի կամ հիմնավորված լինի կոնկրետ ցուցանիշներով, բնութագրիչներով, թվերով։ Եվ այստեղ ցանկացած միջոցառման, ցանկացած գործողության համար պետք է լինի ֆինանսական հաշվարկ։ Այսինքն թվում է, թե ինքը բարդ բան է, բայց մենք մեր ցանկացած ֆինանսական, անձնական ֆինանսական պլանավորումներ, որ անում ենք, պատահի չի միտեղ նշենք, բայց եթե դա անում ենք, այս ամեն ինչը մենք իրականացնում ենք կամ փորձում ենք իրականացնել, ուղղակի այսպես գրածով ավելի վիզուալ, ավելի ուրեմն ակնառու է, թե ինչ է անհրաժեշտ, բայց սա տրամաբանական ուրեմն քայլերն են պլանավորման ուրեմն գործում։ Սա սկզբունքներն են, որոնք տրվում է գիտության նախարարության կողմից, այսինքն ամբողջ ծրագիրը պետք է ունենա հստակ նպատակայնություն եւ ցանկացած ուրեմն մշակվող ենթածրագիր կամ ցանկացած գործողություն պետք է պատասխանեն հարցին, ուղղված է տվյալ գործողությունը ամբողջ ծրագրի կամ տվյալ ինչ-որ մի խնդրի լուծմանը, էլի որ բացահայտեն ինքնապատակ, ուրեմն հենց այնպես գործողությունները, որովհետև դրանք նախ ժամանակի եւ միջոցների վատնում են, եւ ամենակարևորը, երևի ամենակարևորը, որ տվյալ դեպքում, եթե նպատակին չի ծառայում, դա զգալիորեն նվազեցնում է մոտիվացիան։ Առանձնահատուկ ասեմ, այն մարդկանց, ովքեր անմիջապես ներգրաված են տվյալ ծրագրի իրականացման գործում, մարդը ցանկանում է, որ արդյունք տեսնի, կատարածի եւ ժամանակը այնպես պատմած չլինի, մի անգամ եթե անմիջապես իր վրա ֆինանսական արդյունքը նույն է թեկուս լինելու, բայց եթե չի իրականանում, դրանից ավելի դեմոտիվացվում է։ Լինի հստակ, այսինքն տվյալ նպատակները ինչ որ սահմանվում են, նպատակների իրականացման մեխանիզմը, որ սահմանում է բացառի երկիմաստությունը, այսինքն մարդկանց մոտ լինի անորոշության բացառում, մարդիկ հասկանան ինչ անհրաժեշտ է իրենց, ինչ է իրենցից ակնկալվում, ինչ աստիճանի ուրեմն այստեղ շատ կարևոր է այդ բալանսավորված դիտելը իրավունքների, պատասխանատվությունների եւ պատասխանատվության։ Եվ այդ հստակությունը այստեղ շատ կարևոր է, իբրև ասում, տվյալ ֆունկցիան, տվյալ առաջադրանքը պետք է ունենա մեկ պատասխանատու։ Չափելիությունը, սա ես ասում եմ արդեն հիմք ընդունելով իմ սեփական փորձը, որովհետեւ տվյալ բաները ծրագրի շրջանակներով ներկայացած փաստաթղթում, կոնկրետ գործության նախարարության կողմից ներկայացած փաստաթղթում նշված չեն, սաղակի ներկայացնում են որպես ցանկալի մոտեցում, որը կհեշտացնի աշխատանքների իրականացումը։ Լինեն չափելի, այսինքն արդյունքը կոնկրետ հնարավոր լինի չափել, տեսնել եւ իրատեսական լինի, այսինքն ոչ միայն չափելի լինի, բայց ուղղակի այնպես վերամբաց աբստրակտ մի վերացական մի ուրեմն նպատակ սահմանվի, այլ տվյալ դպրոցը տվյալ ժամանակի ընթացքում կարողանա հասկանալ, պատկերացնել, որ տվյալ նպատակի հասնելը ամբողջությամբ իրատեսական է, ռեալ է։ Եվ համակարգված մոտեցումը, իհարկե, սա էլի եմ ասում, եթե հաշվի առնվեն ուժեղ եւ թույլ կողմերը, հաշվի առնվի ուրեմն ամբողջ անձնակազմի պոտենցիալը, ինչ հեռանկար կարող է ունենալ տվյալ ուրեմն դպրոցը, համակարգված մոտեցում կարելի է ցանկալի կիրառել, այստեղ ամբողջ իհարկե կախված է տնօրենի կողմից այդ աշխատանքների կոորդինացումից։ Եվ այլընտրանքը, ես ռիսկերի մասին երբ որ խոսեցի, այստեղ կուզենամ շեշտել նորից, այլընտրանք ասելով հարցը վերաբերում է էլի նույն բաս հարցին. Ինչ անել, եթե չնախատեսված ընթացքով է գնում ուրեմն իրականությունը պլանների համեմատ, եւ ինչ անել, եթե չի աշխատում կամ որ դեպքում չի աշխատի տվյալ պլանը, այսինքն սա բացահայտելը թույլ կտա նաեւ ժողովրդական լեզու ասած պլան B ձևավորել, ունենալ տվյալ պլանը ավելի իրականանալի դարձնելու համար։ Ուրեմն նպատակների եւ խնդիրներին, եթե անդրադառնամ, պետք է բավարարեն հետևյալ պահանջները,
Սրանք պահանջներ են դրության նախարարության կողմից, ուրեմն լինեն շարադրված այնպես, որ նշեցի, կոնկրետ արդյունքի միտված լինեն, չափելի լինեն, իրատեսական լինեն և ունենան կոնկրետ ժամանակի կամ ժամանակահատվածի սահմանում. Այստեղ թվում է, թե կրկնություն է, բայց երբեք ավելորդ չի լինի հաշվի առնել այս չափանիշների անհրաժեշտությունը։ Ուրեմն ադակելության վերաբերյալ ընդհանուր ծրագրի, ընդհանրապես դպրոցի ադակելության սահմանումը հետևյալ 4 կարևոր հարցերին պետք է պատասխանի, այսինքն ինչն առաջին հերթին, ինչն է կրթական, ինչ կրթական կարիքներ է բավարարելու դպրոցը, և ինչ նյութական ռեսուրսներ են առկա դրա համար, կոնկրետ դպրոցի իր ծրագիրը իրականացնելու և կոնկրետ այս ծրագրի իրագործման համար տվյալ 5-ամյա ժամանակահատվածի, և որքանով է ադակելություն ինքներն իրենով իրատեսական, այսինքն այնպիսի բան չլինի, որ տվյալ տարածաշրջանում կամ չգիտեմ, տվյալ դպրոցի զարգացման համար սահմանվի մի ինչ-որ ադակելություն, որը տվյալ 5 տարվա ընթացքում անհնարի կլինի իրականացնել, դա բնականաբար պետք է բացառվի, և ներքին արտաքին գործոնների վերլուծության անհրաժեշտությունը, սա մասին ասեցի, սա իհարկե այդ ուժեղ և թուրք կողմերի վերլուծության հարցում պետք է ուրեմն հաշվի առնվի։ Ծրագրի գծով պատասխանատվությունը, ուրեմն ծրագիրը հաստատում իրականացնում է դպրոցի, իրականացման ընթացքը հսկում է դպրոցի խորհուրդը, և ծրագիրը սահմանվում է 5 տարով, այսինքն ծրագիրը մշակում է 5 տարվա կտրվածքով, և խորհուրդը տարեկան առնվազն 2 անգամ քննարկում է ծրագրի դրույթների կատարողականները, և աշխատում է տնորենի հետ, տնորենին ապահովելով ուրեմն խորհրդատվությամբ և ցանկացած անհրաժեշտ աջակցությամբ. Այստեղ դպրոցական համայնքի, այսինքն աշակերտներ, ծնողներ, անգամ կարող է լինի տվյալ տարածքում ընդհանրեն գյուղական համայնքում է դպրոցը, իհարկե դպրոցի գյուղական համայնքի համար դպրոցը ունի առանձնակի շատ մեծ կարևորություն, և այստեղ նաև գյուղական համայնքի ներկայացուցիչների ներգրավվածությունն էլ ցանկալի կլինի, և տնորենը առաջնային պատասխանատվությունն է կրում ծրագրի հետ կապված, և տնորենին անգամ անվստահություն հայտնելու գլխավոր պայմաններից մեկը կարող է լինել ծրագրի չիրականացումը կամ ձախողումը ծրագրի իրականացնելու, այսինքն սա կրթության քաղաքականությունը մշակող հաստատության կողմից, նախարարության կողմից դիտվում է որպես շատ կարևոր մի ուրեմն գործընթաց, քանի որ ինքը ունենալու է այս ամբողջ գործընթաց ունենալու է սկիզբ, բայց թվում է, թե ինքը 5 տարվա ծրագիր է, բայց քանի որ ինքը հետո ծրագիրը անընդհատ շարունակական է լինելու, ստացվում է, որ ինքը սկիզբ ունի, բայց վերս չունի, այսինքն շարունակական գործընթաց է լինելու, սա պետք է իհարկե շատ ուրեմն լուրջ մոտեցում է ակնկալում ցանկացած հաստատության դեպքում, և անկախ նրանից դպրոցի չափսերը ինչքան են, մեծ են, փոքր է դպրոցը, մեծ է դպրոցը, 1500 աշակերտ ունենա, թե կունենա 50 աշակերտ, համենայն դեպս որոշակի աշխատանքներ անհրաժեշտ է իրականացնել անկախ դպրոցի ուրեմն մասշտաբից։ Բազայի հետ կապված ռեսուրսային, այստեղ կուզենային նաև մի փոքր ուրեմն սրան անդրադառնալ, էլի նպատակայնությունը անհրաժեշտ, կարևոր է ֆինանսական պլանավորման կարևորությունը անհրաժեշտ այստեղ հասկանալու համար, ցանկացած ուրեմն ենթածրագրի կամ միջոցառման համար ինչ դպրոցն ունի, սա գույքագրման ձևով ինչ-որ մի աշխատանք պետք է կատարի դպրոցը, որ հասկանա կոնկրետ ինչ պոտենցիալ ունի դպրոցը, աշակերտների համար ուրեմն տեղեկատվական գրադարանային էլեկտրոնային աղբյուրների հագեցվածության պալսումը, և իհարկե նաև ցանկացած վատնում կսահմանափակի ծրագրի իրականացումը, այստեղ ես առանձին չնշեցի այդ հարցը, բայց կոնկրետ ապրելով, աշխատելով թե այստեղ Հոնկոնգում, թե Սինգապուրում,
ես ականատես եմ եղել տարական դպրոցի մակարդակից երեխաներին ինչ աստիճանի է այդ պրոցեսը գնում կոռուպցիայի դեմ դաստիարակություն, այսինքն հակակոռուպցիոն դաստիարակությունը ընդհանրապես անգերազանցելի մակարդակ է, կոնկրետ օրինակ եթե խոսքը գնում է Սինգապուրի մասին, դպրոցական կրթության ուրեմն շրջանում դպրոցի ուսուցիչների կողմից, պաստառներով, պաստառների միջոցով, դասագրքերի միջոցով, ուրեմն զանգվածային լրատվության միջոցով, ամեն տեղ է կոռուպցիայի դեմ, ուրեմն դաստիարակությունը կամ հակակոռուպցիոն դաստիարակությունը եւ արդյունքները այնտեղ բավական բարձր են, եթե մենք վերցնենք տվյալ երկու պետությունները, երկու երկրներն էլ առաջին վեցնյակում են արդեն երկու տասնամյակ կլինի, առաջի վեցնյակում են ամենացածր կոռուպցիոն ռիսկերով եւ ամենացածր կոռուպցիոն երևույթներով, ուրեմն երկրներ։ Իհարկե կոռուպցիայի ցածր մակարդակը Հայաստանում ինձ վերջերս մի քիչ շատ է այս թեման անընդհատ խոսվել է եւ ինչ որտեղ նաեւ խոսակցությունը թեման ինչ որտեղ նաեւ արժեր սրկել է, բայց խոսքը չի գնում նրան մասին, որ չկան նման երևույթներ, չկա աշխարհում երկիր, որտեղ կոռուպցիայի երևույթներ բացակայում են, բայց կոռուպցիոն երևույթների բացահայտման, ավելի շուտ կանխման եւ հետագայում եթե դեպքեր լինում են բացահայտման արդյունավետությունն է, որ տվյալ երկրին բարձրացնում է տվյալ ուրեմն սանդղակում։ Ու այստեղ գնումների հետ կապված իհարկե բազմակի հաստատումների պրակտիկան շատ մեծ դեր է կատարում, խոսքը գնում է նրա մասին, որ բացատրեն անձնավորվածության մոտեցումները, այսինքն տվյալ դեպքում ցանկացած կլինի ձեռքբերում կամ ընդհանրապես այն ինչ որ վերաբերվում է օգուտին, մասնավորապես ֆինանսական ակնկալիքներին, դրա նկատմամբ հսկողություն լինի, այնպես որ փաստաթուղթը մարդիկ կգան կգնան, բայց փաստաթուղթը մնում է, այսինքն հիմքերը, հիմնավորումները, դա ամեն ինչը շատ կարևոր են, եւ եթե ընդհանրապես պրակտիկան մաքուր աշխատանքի պրակտիկան ներդրվում է, դա հետագայում արդեն շատ դժվարությամբ կխեղաթյուրվի, ինքը կաշխատի, եթե դա իհարկե ասում եմ համագործակցության ընդհանրապես մտնոլորտը վստահության հիման վրա, դա շատ մեծ առավելություն է, եթե քաղաքական հաստատությունում դա ուրեմն գերիշխող լինի։ Այստեղ ես ուրեմն ասեմ, շեշտը դնեմ էլի համագործակցության վրա որպես անփոխարինելի ուրեմն կատեգորիա, հնարավորությունների դեպքում նախ պետք է դպրոցի համար առաջնային է պասի ինչ հնարավորություն ինքը կարող ունենալ առավելագույնս կիրառի, եւ այստեղ շատ կարեւոր է, որ անձնակազմը ամբողջությամբ հասկանա եւ ընդունի տվյալ ծրագրի եւ իրականում դպրոցի առաքելության, ոչ թե այնպես բաղեր լինեն, այլ դպրոցի առաքելության ուրեմն անհրաժեշտությունը, եւ համայնքի ներգրավումը, եթե ես այստեղ անանձնացրած նշում եմ, սա կարող են անգամ լինել ավելի լայն, չգիտեմ, կողքի բնակիչներն են կարող են ներգրաված լինել, այսինքն եթե մանավանդ համայնքային ուրեմն կարևորության հաստատությունը շատ ընդհանրակի ուղում մի ակտպրոցն է, սա իհարկե անանձնացնում է, դերը շատ ավելի բարձրացնում, եւ նաեւ ծրագրի մեջ կարող են ներադրվել ուրեմն ցանկալի է անձնակազմի փորակավորման, փորձի մասնագիտական զարգացման ուրեմն պլաններին առնչվող հարցերը, քանի որ տվյալ մեկ տարվա ընթացքում առաջի կամ երկրորդ աստիճանաբար նաև ուսուցիչների որակը ենթադրվում է, որ պետք է բարձրանա ուսուցիչների կողմից եւ ընդհանրապես ղեկավար անձնակազմի կողմից էլ աշխատանքների կատարման որակն էլ ավելի բարձր կլինի կամ ընդլայնումն էլ կարող է ուրեմն տեղի ունենա, եւ սա նույնպես պետք է ներառվի պլանների մեջ։ Ես ընդհանուր առմամբ այս շրջանակը փորձեցի ներկայացնել որպես իմ պատկերացում ընդհանրապես պլանների նշանակության եւ նաեւ պլանի հիմնական սկզբունքները եւ պլանի ուրեմն աշխատանքների մոտեցումը եւ կազմակերպվածության տեսանկյունից ինչպես եմ պատկերացնում, եւ կուզենայի նաեւ լսել, եթե հարցեր կան, մեծ հաճույքով պատասխանեմ։ Ահագին հարցեր ունենք այստեղ զրուցարանում գրված, եւ ունենք ձեռք
Եկեք սկսենք ձեռքերից ու կարդանք հարցերը։ Աստղիկ Բալայան։ Բարի երեկո, շնորհակալություն շատ հետաքրքիր և շատ կարևոր թեմա քննարկելու համար։ Ես ճիշտ ասած զրուցարանում գրել եմ, որ մենք որպես, չգիտեմ, ազգ, ես ասում եմ ազգ և համոզված եմ, որ դա այդպես է, մի խնդիրել ունենք, մենք չունենք մի տեսակ ժամանակի զգացողություն։ Եվ ճիշտ ասած, որպեսի ոչ ոք ինձանից հիմա չնեղանա, ես շատ կարճ մեկնաբանեմ, ինչ նկատի ունեմ։ Երբ որ պիտի տոն լինի, մենք ապրում ենք նախատոնական ստրես ու ահագին երկար ժամանակ լավ չենք աշխատում։ Տոնի ընթացքում մենք դե ինչպես կարողանում ենք հանգստանում ենք, հետո ունենում ենք հետ տոնական ստրես, ունենում ենք եղանակների հետ կապված ստրեսներ, բայց կոնկրետ այս պահին ինձ մտահոգում էր մի շատ կարևոր ժամանակաշրջան, որը մենք բաց թողեցինք, դա հետ հեղափոխական շրջաններ, որն էլ չգիտես ինչու կապեցին էյֆորիկ ստրեսի հետ և ասացին լավ, այդ անցնի, հետո անցնենք կարևոր գործերի։ Այնինչ ես հիշում եմ, այդ շրջանում գոնե Թումո կենտրոնը բավականին երկար ժամանակ հավաքներ էր կազմակերպում և շատ-շատ ակտիվ, շատ պատասխանատու և շատ այսպես պատրաստական մարդիկ հավաքվեցին օրեր շարունակ, շաբաթ-կիրակի մոռացած, որպեսզի մշակեն այն ամենը, ինչ որ դուք ասում եք, բայց երկրի համար, ոչ թե դպրոցի, որ սահմանվի տեսլական, որ ինչ-որ մշակվի ռազմավարություն, որի հիման վրա նոր պիտի արդեն ստեղծվեին պետական չափորոշիչ, դրանից բխող մյուս փաստաթղթերը։ Հիմա ինչ է, որն է հարցս։ Ես գիտեմ, որ դուք վաղուց արտերկրում եք աշխատում և մենք ձեզ շատ լավ ճանաչում ենք հեռակակարգով, ձեզ երբևէ դիմել են կամ դուք այդ հանդիպումներին, այդ քննարկումներին մասնակցել եք, ինչու եմ հարցնում, որտեղ տեսեք, դուք նշեցիք, որ մեր թույլ կողմերից մեկը համագործակցության պակասն է, և ինչը տեսնես խանգարեց, որ այդ ամենաթեժ պահին, երբ որ շատ մարդիկ անվճար աշխատելու պատրաստակամություն ունեին, և թվում էր, թե համագործակցելու ձեռք էին մեկնել, ինչը խանգարեց, որ այդ գործընթացը կայանա, և մենք այսօր ունենք պետական չափորոշիչ, բայց չունենք կրթական տեսլական երկրի համար։ Շնորհակալություն, հարցը իհարկե լուրջ փիլիսոփայական մոտեցում է պահանջում, բայց ասեմ իմ ընկալումը, նախ իմ խորին համոզմամբ մեր իրականության մեջ մարդկանց մեծ, ինչ ասեմ, տոկոսային ատմով ինչ չափով եմ պատկերացնում, մեծ մասի, փոքր մասի մոտ, բայց բավական մեծ տարածում ունի ստատիկ մտածելակերպ։ Այսինքն, այսօր իրավիճակը այսպիսին է, ենթագիտակցաբար մարդիկ մտածում են, թե այդպիսին շարունակվելու հետագայում է։ Այո, այս խնդիրը, որ անհրադարձ բարձրացնում եմ, այդ post-legacy-ի ասված, այսինքն այդ հետ գործողությունը, դա շատ կարևոր է, որ մարդկանց մոտ թեկուս այդ էյֆորիկ ժամանակահատվածը մի օր անցնել վերջ է, մութուցուր տարիների ժամանակ էլ մարդկանց թվում էր, թե այդպես է միշտ լինելու, այսինքն այդ հետոն, որ փոփոխվելու է, մարդկանց մոտ բավական թույլ է այդ ընկալումը, այդ դինամիկ ընկալումը բավական թույլ է։ Իհարկե այդ գերիշխող բան կա, կարծիք կա, որ այսը կարգավորվենք, հետո սկսենք դրանով զբաղվել, կամ այս բաները անցնեն, ինչ-որ կապում են իրադարձությունների հետ, ես լրիվ համաձայն եմ, կապը անընդհատ է Հայաստանի հետ, և թե Հայաստանում լինելու ժամանակ, և թե դրսից, դա ակնհայտ ես տեսնում եմ։ Ինչ վերաբերվում է համագործակցությանը, իհարկե շատ ցավալի է, որ մենք ունենալով այդ աստիճանի, ուրեմն, մենք լինելով ամենաչոր խիստ սահմանումով եզակի ազգերից լինելով, որ դիասպորիկ ժողովուրդ ենք, դիասպորիկ ազգ ենք, մենք ձախողել ենք մեր համաշխարային հայկական պոտենցիալի օգտագործման հարցում։ Սա շատ մեծ, շատ ցավալի բան է, և ասեմ ավելին, կարծում եմ, մենք ուղղակի ցանկություն չենք ունեցել սովորել փորձից, մենք ունենք շատ հաջողված մեկ այլ ազգի փորձ, մենք չենք կարողացել այդ փորձից սովորել, երևի թե պատրաստ չենք եղել, սովորելու պատրաստ չենք եղել։ Այստեղ գալիս է նաև հարցը նրանով, որ երևի թե մենք խառնում ենք
մեծ ամտությունը հպարտության հետ, հպարտությունը արժանապատվության հետ։ Որոշակի կատեգորիաներ կան, որոնք մենք երևի ավելի հստակ պետք է հասկանանք, եւ այդ էմոցիոնալ վերաբերմունքը ընդհանրապես աշխատանքի արդյունքների ապահովման առումով մեզ երևի դա էլ է շատ խանգարել, բայց ես ընդունում եմ, որ թե նախորդ տարիներին, թե ավելի շուտ էլ, եթե հետ գնանք, այնպես չի եղել, որ մենք կարողացել ենք օգտագործենք դրսի փորձը, անգամ Հայաստանի ներսում էլի հնարավոր պոտենցիալ լուրջ, ուրեմն պոտենցիալ ունեցող մասնագետների տեսանկյունից կարծում եմ էլի ներգրավվածությունը չի եղել բավական ցածր մակարդակի եղել։ Ես հիմա չեմ փորձի քաղաքականացնել հարցը, եւ այստեղ ուղղակի կուզենայի նշել, որ դարապես մանավանդ ցանկացած ոլորտի քաղաքականություն մշակող մարմին ինքը գլխավոր ուղղությունն է պետք է տա, բայց նպատակներից մեկը պետք է լինի հնարավոր, ոնց որ դպրոցն է, պլանը եթե կազմում է, պետք է հասկանա տվյալ անձնակազմը ինչ կարող է անել։ Հիմա մեր դեպքում այնք թվում է, թե տասնամյակներ Սփյուռքի հետ աշխատել ենք, բայց մենք Սփյուռքի տեսանկյունից կարող եմ ես վստահ ասել, ես մասին նաև այլ կոնտեքստում, այլ նյութերում նշելել եմ, գրելել եմ, հարցազրույցներում եմ տվել, մենք Սփյուռքը չենք ճանաչում, որ Սփյուռքից կարողանանք պոտենցիալը օգտագործել։ Մենք այնպես ենք ենթադրում ենք, որ Սփյուռքը պետք է Հայաստանը լավ ճանաչի, բայց այդ ֆունկցիայով, որ Հայաստանը ճանաչի, թե Սփյուռքն ինչ է իրենց ներկայացնում, եթե մենք չճանաչենք, մենք իրենց պոտենցիալն էլ չենք հասկանա։ Սա շատ լուրջ սահմանափակում է եղել, եւ կարծում եմ, որ ընդունում եմ դա, որ ցանկալից անհամեմատ ավելի քիչ է եղել, ակնկալիքներից անհամեմատ ավելի քիչ է եղել, թե ներքին եւ առանձնապես շեշտում եմ արտաքին պոտենցիալի օգտագործումը։ Շնորհակալություն հարցի համար, Լիլիթ, դուք եք ձեր կբարձրացել հաջորդը։ Լսում եք։ Այո, լսում եք, հա, կներեք։ Շնորհակալություն նյութի համար։ Սեդա ջան, մի ուղղակի նկատառում, ես հարցերը չեմ տեսել, վերջում այստեղ Անուշ Մարգարյան գրել է, մենք պատասխանատվություններ չենք սիրում։ Պատասխանատվությունները, եթե պատասխանատվությունից առանձնացվում են, եթե պատասխանատվության չեն հանգեցնում, պատասխանատվություն ասելով նկատի չունեմ, ինչ-որ խիստ, չգիտեմ, ինչ-որ պատժամիջոց մեկին, բայց տվյալ աշխատանքի համար կան արդյունքներ, արդյունքները թերի իրականացնելու կամ չիրականացնելու համար, կամ դա կլինի ամփոփության պատճառով, կլինի հանցավոր ամփոփության պատճառով, կլինի ոչ կոմպետենտ լինելու պատճառով, այս ամեն ինչը պետք է պահել, եթե արդյունքում չկա պատասխանատվություն, իհարկե ցանկացած այլ մարդով, որ զբաղվում է տվյալ, ով որ ստանձնում է իրավունքների հետ նաև պարտականությունները, վերջին հաշվով գիտի, որ արդյունք լինի թե չլինի, իր համար որևէ հետևանք չի ունենալու, բնականաբար։ Բաղջյան, մենք վերևում էլի լիքը հարցեր ունենք գրված։ Շատ լավ, ձերքեր ովքեր բարձրացել էին, լսենք ու հետո հարցերին անդրադառնանք։ Լիլիթ, համեցեք։ Հա, լսում եք։ Այո, հա։ Ես ուզում էի հարցնել, որտեղից սկսել այս փոփոխությունները։ Ես ճիշտ ասած տեղյակ չեմ այս նախարարության կրթության ոլորտի տեսլականի, բայց համոզված եմ, որ էլի նույն բաներ պիտի որ լինեն, էլի քաղաքացի պատրաստում, մարդ պատրաստում, ապագային միտված բաներ, մասնագետների պատրաստում եւ այլն, բայց ինչ որ ձևով, երբ որ դա հասնում է իրականացմանը դասարանում, մենք ունենք ճշտված ինչ որ դասարաններ, ոչ տեսակ տենց բան, այդ ուղղությունը ոնց որ չեն վերցնում, որտեղից դա պետք է սկսել, եւ միչեւ որ մենք ունենանք մեր երազանքների դպրոցը, այսպես ասած, ինչպես այդ բացը լրացնել տանը, նույն այդ օրինակ ասեմ, մեկ տարական դասային սկսած կատարում ենք աշառակերության դեմ դաստիարակություն, համագործակցություն, այդ հիմնային աշխատանքը, որպեսզի մենք դառնանք համագործակցող ազգ, հասկանանք ոնց են դիտում խնդիրները միացյալ ուժերով, այլ ոչ թե մենակ,
մի խոսքով ինչպես լրացնել այդ բաց այդ սոցիալական հարթության, թե այդ հարթության բաները դասիրակել երեխեքի մեջ ու հասկացնել նաև որ ոնց է տան դասիրակությունը տարբերվելու է նրանից ինչին որ երեխեքը ականտես են ունելու դպրոցում։ Էլի ջան, դուք ծնող եք թե ուսուցիչ։ Զուտ որ հասկանամ ինչ տեսանկյունից եք դուք։ Ես ծնող եմ, հա, ծնողի տեսանկյունից։ Հասկացա, շնորհակալություն։ Մերսի շատ։ Ջան, համեցեք։ Նախ ուղղակի տեխնիկական, բայց ըստ էության շտկում կաշառակերություն չէ կոռուպցիա, որովհետև Հայաստանում խեղաթյուրված ընկալում կա, էլի չասեմ ինչ տոկոսով այդ խեղաթյուրված ընկալումը, բայց մարդկանց թվում է, թե խնդիրը կաշառակերության մեջ է, խնդիրը կոռուպցիայի մեջ է, որը իր մեջ կաշառակերությունից ավելի վտանգավոր տար է պարունակում, դա հովանավորչություն։ Կաշառակերության արմատախիլ անելը կամ չասեմ վերացնելը, դա որպես երևույթ բաց նվազեցնելը ավելի հեշտ է, քան հովանավորչության դեմ նառնելը, որտեղ հովանավորչությունը մանավանդ հաշվի առնելով Հայաստանը որպես փոքր երկիր, հայկական իրականությունը հաշվի առնելով, որ մենք ունենք, դա այդպես է ստացվել, թե ռազմաքաղաքական առումով է վտանգավոր բան, թե սոցիալական այս կարգի հարաբերությունների շտկման համար ավելի դժվար իրականանալի։ Մենք ունենք երկրում 45-50% բնակչության, երկրի տարածքի 0.7-0.8% մակերեսի վրա գտնվող, այսինքն սա ենթադրում է, որ մարդկանց միջև սոցիալական հարաբերությունները շատ ավելի կապված են, և Երևանը կապված է ամբողջ Հայաստանի տարածաշրջանի հետ, այս առումով երկրորդ աստիճան արդեն մարդիկ բոլորը իրար ինչ-որ մի միջավայրի մեջ արդեն ճանաչում են, և սա հովանավորչության կանխման առումով շատ ավելի մեծ դժվարություն է պարունակում իր մեջ, քան թե այդ կաշառակերությունը, դրա մասին են ուղղակի շատ խոսում, վերամբաց բաներ ես լսել եմ, ասում են կոռուպցիան հողարկավորվեց Հայաստանում, այսպիսի բան անգամ Սինգապուր, Նոր Զելանդիա, Ֆինլանդիա, այս կարգ երկրները չեն կարող թույլ տալ այսպիսի արտահայտություններ անել, երբ որ բավական լուրջ հաջողություններ են ունեցել։ Սա ուղղակի, որ մենք հասկանանք դաստիարակության տեսանկյունից երեխայի այդ ընկալումները դպրոցում իհարկե շատ կարևոր են, բայց հիմա դուք ասում եք, հարց եք բարձրացնում, ինչ անեն ընտանիքում, սա շատ բարձր սոցիալական հարց է Հայաստանի դեպքում, որովհետև իրավիճակը այնպես է ստացվել, որ դպրոցն ու ընդհանրապես դպրոցն ու ընտանիքը նույն ֆրոնտի վրա պետք է լինեն, այսինքն նույն ուղղվածության վրա պետք է լինեն, դրանք հակատակողմեր եթե եղան, ինձ համատեղ աշխատանքը չի ստացվի, այստեղ դպրոցի ծնողների հետ աշխատանքները իհարկե շատ կարևոր, երևի ամենակարևորն է, որ կարողանան այնպես լինել, որ ծնողները իրենք հասկանան, որ իրենք դպրոցի համար գործընկեր են, և հակառակը, այսինքն իրենք երկուսով են երեխային դաստիարակում, այդ գիտելիք ասված գիտելիք հմտություն կամ բնավորություն և ամենաբարձր արժեքները, այսինքն դրանք համատեղ են իրենք անում, որովհետև օրվա ընթացքում կամ տարվա ընթացքում որոշակի ժամանակահատված աշակերտը շատ ավելի ժամանակ կամ զգալի ժամանակ դպրոցում է անցկացնում սոցիալական միջավայրում, այս համատեղ այդ աշխատանքի զգացողությունը եթե չեղավ, կլինի մարդկանց մեծ մասն ինչպես են կալում աշխատանքը, կյանքն ու աշխատանքը իրար առանձնացնում են, չէ՞, նույն ձևով եթե առանձնացրեցին այդ դաստիարակությունը, սա տանն է, սա դպրոցում է, առանձին երկու բան տեսան, դիտեցին, դիտարկեցին որպես առանձին ուրեմն համակարգեր, իհարկե շատ ավելի վատ կլինի արդյունքներին հասնել, ավելի խոչընդոտներով կլինի, բարդ կլինի։ Ինչից պետք է սկսել, իմ կարծիքով ուսուցիչն նախ մենք հասկանալու համար ինչ քաղաք, դա թվում է, թե մարդիկ հիմա օրինակ շատ է խոսում այս թեմայով, ես շատ եմ մասնակցել տարբեր խոսակցությունների, երբ որ ասում են հիմա ինչ է պետք անել, հենց հիմա, ասում դե հենց հիմա 20 տարի առաջ, 15 տարի առաջ, երբ որ օրինակ այս նման խոսակցության ես բարձրացնում ես հարցը, ինձ այն ժամանակ էլ էին ասում հենց հիմա ինչ է պետք անել, բայց 15 տարի առաջ վա հենց հիմա, այսօր արդեն ինչ որ արդյունք կտար, հիմա այսօրվա ներդրվող աշխատանքները մի սերունդ հետո կամ մի դպրոցական ցիկլ, մի դպրոցական սերունդ 12 տարի հետո էլի որոշակի արդյուն կտան, համենայն դեպս ինչ պետք է անել, պետք է հասկանալ, տվյալ այն, որ ես էլի բերում եմ նույն ազգային մոբիլիզացիա գաղափարախոսություն, գաղափարի հիմքում գալիս է, թե մենք ինչ տեսակի
քաղաքացի ենք ուզում ունենանք, բայց այդ քաղաքացին ձևավորելու համար մենք պետք է հասկանանք ինչ տեսակի մանկավարժ ենք ուզում ունենալ։ Մեզ անհրաժեշտ է մանկավարժների որակի ապահովման մեխանիզմ։ Դա կլինի մանկավարժների պատրաստման նոր համակարգ կլինի պետություն դիագնոստիկա պետք է անի։ Նույն պետություն կամ պետության հետ զուգահեռ նաև նմանատիպ հարթակները, որոնց մի օրինակ կոնկրետ մեկը Էդո Արմենյանն է, նմանատիպ նախաձեռնությունները դա պետք է ուղղված լինեն ընդհանրապես ախտորոշման համակարգի։ Հիմա մեզ իմ խորին համոզմամբ անհրաժեշտ է բազելով մեզ ինչ տեսակի ուսուցիչներ են անհրաժեշտ։ Հիմա նույն ձևով Ֆինլանդիան, Սինգապուրը դրան տարբեր բաներ են արել ժամանակին, 60-ականներից են սկսել, 50-ական, 60-ականներից են սկսել այդ աշխատանքը, 40, 50, 60 տարի հետո արդյունք է տվել։ Հիմա մենք, երբ որ 95 կարող էինք սկսել, կամ 91-92 թվականներին, այսքան ժամանակ ուղղակի ցավալի օր են, բայց շատ մեծ ուրեմն ժամանակային կորուստ ենք ունեցել, բայց ես կոնկրետ որ ինչպես եմ պատկերացնում, ես պատկերացնում եմ, որ ուսուցչի դերը, սոցիալական նշանակությունը երկրում պետք է լինի շատ բարձր։ Պետական ամենաբարձր հովանավորությունը պետք է վայելի ուսուցիչը։ Ու կոնկրետ հիմա ես ասեմ, այսպես 15 տարի ապրում եմ ու ներգրաված եմ քրթական համակարգում անմիջապես արևելյան ու հարավարևելյան ասիական երկրներում, որտեղ երևի աշխարհում ամենաբարձր հարգանքն է, կարող եմ ասել, ամենաբարձր հարգանքն է վայելում մանկավարժ ընդհանրապես աշակերտների հետ, երեխաների հետ, նաեւս մարդը, ով ունակ է ինչ-որ մի բան սովորեցնել, վայելում է շատ բարձր ուրեմն հարգանք, սա նաև այստեղ սոցիալականի հարկե հանգամանքը շատ կարևոր է, որ մարդկանց մոտ ուսուցչի ընկալումը, մարդկանց մոտ սովորելու հանդեպ ընկալումը, ուզում եք պարզ ասեմ, մի օրինակ կարող մի քիչ բանով լինի, սիրիաթիպի հիման վրա լինի, կամ ավելի ծայրահեղացված օրինակ բերեմ, բայց նմանատիպ բաներ պարբերաբար նկատելի է, օրինակ, այս տարածաշրջանում ելույթ ես ունենում, ելույթ ունենալուց ենթադրենք շեշտում ես 10 կետ ես ներկայացնում, աուդիտորիան ենթադրենք միջին հաշվով 7-8 կետին ծանոթ է, այն 2-3 կետին ծանոթ չի, իրենք կլանված փորձում են հասկանալ, որ հետո կիրաղեն այդ 2-3-ն էլ, իսկ շատ դեպքերում իրականության մեջ այդ խորհրդի նորի նկատմամբ վերաբերմունքը բավական թույլ է, եւ աուդիտորիայում էլ կարող է չասեմ գերիշխող լինի, բայց շատ տարածված լինի, դե այդ ինչ պետք է ասի, որ չգիտենք, այս կարգի մոտեցումը սա ուղղակի ինքն իրան վնասող բան է, եւ դրա արդյունքում թե ընդհանուր երկիրը, համակարգը, թե տվյալ դեպքում կրթությունը կկաղի ու չի առաջ չի գնա։ Հիմա իրլի վերադառնամ ձեր բացածած հարցին, կարծում եմ կրթության ոլորտի փոփոխությունը առաջնայիններից պետք է լինի երկում, եթե ոչ համար մեկը, եւ այստեղ գլխավորը պետք է լինի ուսուցչի դերի բարձրացումը։ Գալիս էլի ֆինանսականին, բայց կարծում եմ, որ որոշ չափով նման հարցերը հնարավոր են, հնարավոր է իրականացնել, եթե լինում է ցանկություն, եւ տվյալ դեպքում ուսուցիչների հանդեպ չմոդանանք, որ ուսուցիչների մեծ մասը այդ միսիան իրենց վրա որ վերցնում են, իրանք այդ աշխատանքը կատարում են, շատ դեպքերում անձնուրաց կատարում են, իհարկե ֆինանսականը շատ մեծ դեր է տանում եւ ճնշում է, եթե ֆինանսականը թույլ է, բայց մարդը այդ ոլորտում արդեն որոշակի զոհաբերության գնացել է, պատրաստ է զոհաբերության, այսինքն թե աջակցությունը մի փոքր ավելի շատ լինի, խրախուսման շատ լուրջ դեր կկատարի դա։ Կարծում եմ, որ համար մեկ քայլը ուսուցիչների որակի ապահովման, ուսուցիչների պատրաստման նոր մեխանիզմ է անհրաժեշտ։ Այն մեխանիզմը, որ Հայաստանում աշխատում է, սա կամ հնացված է, կամ ես չեմ ուզում թերագնահատեմ կոնկրետ մանկավարժների պատրաստման հաստատությունների կամ հաստատության աշխատանքի ուրեմն դերը, բայց հաշվի առնելով թեկուզ դրսի փորձը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ուժեղները պետք է գնան մանկավարժ դառնան, որ կարողանան կրթեն, այսինքն ինքը պետք է ձգտի գնա հասնի տեղ, ոչ թե չասեմ շատ դեպքերում, բայց դեպքեր կան, չէ՞, որ
ուրիշտեղ չի կարողացել գնացել այդ տեղը դարձել փորձել մասնագիտանալ այսինքն պետք է լինի բավական բարձր չափանիշներ լինի բայց այդ չափանիշները պետք է սահմանի պետությունը ինչ է իրեն անհրաժեշտ երկրի համար ինչ է անհրաժեշտ Շնորհակալություն։ Ես միջև հաջորդ հարցը լսենք, երկու կոմենտ անեմ Վագճան ձեր ասածին։ Ես էլ քանի որ համաձայն եմ ձեզ հետ, այդ մտայնությունը իրականում կա մեր ուսուցիչների ու երևի ավելի շատ դասախոսների մոտ, որ այսով այգել մեզ ինչ պիտի սովորացնի, որ նախապես այդ հաշվի առնելով ասում անգամ ամենավատ սեմինարից կամ հանդիպումից հնարավոր է ինչ-որ բան սովորել, թե կուզ միայն այն, թե ինչու չի կարելի հենց այդպես անել։ Այս նախապես այդպես բանը կանխարգելում եմ էլի, որ մարդկանց բանը բարձրացնեմ մոտիվացիան եւ ինչ վերաբերում է խոսքը միայն չի գնում դպրոցական մակարդակի կամ բուհական մակարդակի ես ականատես եմ եղել միջպետական ուրեմն վերապատրաստման ծրագրերի մասնակիցների մոտ նմանատիպ բանի Սինգապուրում անգամ որը քաղ ծառայության բնագավառում ու կարելի ասել եթե չասեմ համար 1 համար 1-երից աշխարհում այսինքն կան բաներ որ կարելի է երկրից սովորել այսպես ասեմ ու բացի երևի գյուղատնտեսությունից որ չունի այդ երկիրը այսինքն քաղաքպետությունը մնացած ցանկացած ոլորտում որոշ բաներ կլինի սովորել անգամ նմանատիպ դեպքերում գերիշխող եղել կամ շատ մեծ խոչընդոտ եղել այդ հանգամանքը թե ինչ պետք է ասեմ որ մենք չգիտենք Բայց այդ բանը արձանագրեք, որ մերոնք այնտեղ չեն ուզել էլի սովորել, ոչ թե հենց Սինգապուրում, որտեղ գուցե այդպես ընկալեցին։ Չէ։ Եվ ինչ վերաբերվում է վճարին, որ այո, այդ ամենատարածված խոսակցությունն է հիմա մեզանում, բայց ես մշտապես ասում եմ, որ Պուճուրիկ օրինակ բերեմ, այդու Արմենիայի օրինակը, 1 տարուց ավել աշխատում ենք, համագործակցում ենք աշխարհի լավագույն փորձագետների հետ, ընդ որում հայ փորձագետների եւ 0 դրամ ներդրումով ենք անում այդ ամբողջը։ Այսինքն մի քիչ ցանկություն, մի քիչ սեր, մի քիչ հավատ, ինչ որ բան փոխելու կամք, ամենակարևորը կամք եւ ինչ որ բան հնարավոր է հասնել հաջողության այդ անպայման։ Լիլիթյան, այն ինչ որ հիմա մենք անում ենք, այդ ենթոզիազմը հիմա վրա է։ Այո։ Դե ուզում եմ ասել, որ հիմա գնա պետական մակարդակ այդ ամբողջը, ինչքան արդյունավետությունը ավելի մեծ կլինի։ Հաջորդը հրավիրենք այս վաղուց ձեռքեր բարձրացել Օլգա Բաղդասարյանը, համեցեք։ Բոլոր ձեռքերը տեսել եմ ու արձանագրել եմ, բոլորին հերթով հնարավորություն կտանեմ։ Բարև ձեզ, եթե ինձ լսում եք, շնորհակալություն շատ։ Ուրեմն առաջին խնդրանքը հնարավոր է որ այդ պրեզենտացիան ուղարկվի մեզ բոլորիս որպես ուղեցույց։ Հա, դա մեկ երկրորդն է, ուրեմն մենք այստեղ շատ էլ հետաքրքիր ու շատ կարևոր դպրոցի տնօրենների համար մենք խոսում ենք ուսուցչի մասին, բայց մեզանում Հայաստանում հենց դպրոցի տնօրենների դպրոց պետք է լինի, շկոլա։ Որովհետև դպրոցի տնօրենը պետք է ունենա ինչ-որ լիդերության հատուկ հատկանիշներ, բացի որպեսզի կարողանա այդ ամբողջ այդ բանը առաջ մղի տեսլականը, հետո էլ այսինքն առաջարկությունս հետևյալն է, ուրեմն սա մեր այդ ծրագիրը ձեր առաջարկած ընդհանուր մի ծրագիր է, որը մենք պետք է ավելի մանրացնենք, այսինքն 5 տարվա ծրագիրը սարքում ենք 1 տարվա, բայց այդ 1 տարվա ծրագիրը սարքում բան ենք անում, բաժանում ենք հարորդների թե կիսամյակների, կիսամյակները ամիսների, ամիսը շաբաթվա, շաբաթը օրերի, ու այդ բոլորը պետք է անպայման վիզուալացված լինի, մենք պետք է պես մեծ բան ունենանք ուսուցչանություն, որ ամեն մեկը իմանա, թե այս շաբաթում ինչ կա, ինչ որ, այսինքն պարտականությունների խիստ բաժանում եւ ասենք հստակ աշխատանք։ Սա մեկ, երկրորդն էլ ասենք մենք պետք է քաղաքացի դաստիարակենք, բայց մենք չունենք չափորոշիչներ։ Այսինքն ինչպեսի քաղաքացի ենք ուզում, մտեսեք, ես ասենք աշխատել եմ դպրոցում, որը եւ ռուսական դասարաններ ունի, եւ ռուսական դպրոց է եղել, ուրեմն Ռուսաստանում կան բան մտեմ ստանդարտի, վասպիտատելնի ստանդարտի, первого поколения, второго, այսինքն ինչն է բանը, մենք պետք է հստակ իմանանք, թե բանը բարոյական չափանիշները որոնք են, այսինքն ինչ ուղղությամբ պետք է գնանք, այսինքն տարական դասարանի ավարտող աշակերտը ինչպիսի, ասենք, դաստիարակչական բարոյական հատկանիշներ պետք է ունենա, էթիկայի, նաև ասենք թե, այսինքն նորմերը եւ այլը։
ես պետք է հստակեցվի, մեկ էլ մեր տնօրենների մոտ շատ քիչ աշխատանքը կադրերի հետ, այսինքն իրանք պետք է կադրերին վերապատրաստեն, կադրը ինչ չգիտի, ինչ ուղղություն չգիտի, ոն ինչ ուղղության որ իրեն անհրաժեշտ է օգնություն, ուղարկեք վերապատրաստման, ինքներդ սովորեցեք, կադրը պետք է աճեցնել. Միշտ տնօրենների մոտ այդպիսի բանա, թե ուսուցիչ ինչ ու դա չգիտի, լավ ուսուցիչ չի եւ այլը, տնօրենը, լավ տնօրենը բոլոր ուսուցիչներին դարձնում է պրոֆեսիոնալ. Մեզ մոտ մի հատ այդ տնօրենների շկոլա է պետք, էլի տենց վերապատրաստման լուրջ դպրոց. Էս իմ առաջարկությունն է եւ շատ շնորհակալություն ձեզ, որ այսօրվա բանը շատ հետաքրքիր էր եւ թե պրեզենտացիան ուղարկեք, մեզ ուղեցույց կլինի։ Ես ինքս տնօրեն եմ աշխատել 20 տարի, հիմա թոշակի եմ անցել, բայց կրթական բանի հասարակական կազմակերպության ղեկավար եմ եւ ասենք Արարատի մարզից եմ եւ խիստ ցանկանում եմ ինչ որ ծրագիր իրականացնել հենց Արարատի մարզի տնօրենների հետ, որովհետեւ այդ պրակտիկան կա, հետո պետք է հստակեցվի նաեւ ամեն մի մասնագետի պարտականությունները։ Դու քիմիայի մասնագետ ես, քո պարտականությունները սրանք են, ստորագրիր այդ պարտականությունների տակ, լոկալ ակտեր պետք է լինեն դպրոցում։ Ինչ պետք է անի, ասենք, բանը, դասղեկը, այդ պլանները շատ հստակ պետք է լինեն, պարտականությունները շատ հստակ եւ այնպեսի լավ ժամացույցի նման կաշխատի դպրոցը։ Շատ շնորհակալ եմ այսօրվա հանդիպան համար։ Հարցերի ու հարցերի համար, ասեմ, հետեգալը, դե ընդհանրապես մեզպեսի շատ հայտնի բան կա, որ ասում են որակը այն է, որ մարդը ճիշտ է աշխատում, եթե անգամ որևէ մեկը չի հսկում, բայց իհարկե սա շատ սահմանափակ ձևով կարելի է կիրառել, որովհետև այսինքն կարելի է կիրառել, բայց շատ քիչ թվով մարդիկ կան, ում կարող ես ուղղակի ավտոնոմ աշխատանքի հնարավորություն տալ, իրենք աշխատեն ուղղակի մինիմում հսկողությունը անհրաժեշտ։ Հիմնականում ցավալի է, բայց հիմնականում մարդկանց աշխատանքի գոնե արդյունքները ընթացիկ որոշակի հսկողության անհրաժեշտություն կա։ Դուք որ ասում եք չափանիշ, իհարկե դե պլանները ինչքան հնարավոր է պետք է բաժանելի լինեն, բայց նաև այստեղ հետևյալն է, ես այս գաղափարը ընդհանուր մեր երկրի զարգացման համար դեր կարևորում եմ։ Ուրեմն սոցիոլոգները մարդիկ կլինեն, կարող ես կրկնվեմ, սա ասեմ, բայց սա անընդհատ ասելը, անընդհատ այս գաղափարի ներկայացնելը կնպաստի նրան, որ ավելի ու ավելի շատ մարդիկ ընդունեն գաղափարի կարևորությունը եւ կամաց-կամաց հուսով են նաեւ կձևավորվի այդ ինտելեկտուալ էլիտան, որը կարողանա ամբողջ հասարակությունը առաջնանել։ Խոսքը գնում է հետեւյալի մասին. սոցիոլոգիան կա մի արտահայտություն, մի կատեգորիա, կոչվում է ռուսերեն, կոչվում է մոդալնի տիպ լիչնսցի, այսինքն անձնավորության, անձի մոդալային տեսակ։ Դա քաղաքացու այդ տեսակն է, որը պետք է հիմք լինի, կորիզը լինի, որի տեսակի նման պետությունը պետք է կարողանա, այսինքն որպես այդ, չասեմ, էտալոնային, որպես ձգտելու չափանիշ, եւ ասեմ դրական կողմը, դա հնարավոր է, ավելի հնարավոր իրականացնել ճգնաժամային ժամանակներում կամ ճգնաժամերի ընթացքում, դե տվյալ դեպքում հիմա եթե դուք օրինակ հետևում եք, տեսնում եք այս ամիսների նախորդ ամիսների ընթացքում բազմապատիկ անգամ ավելի շատ է նմանատիպ նախաձեռնությունները, տարբեր ձևով մարդկանց ներգրավվածությունը, տարբեր քննարկումներում ինչ-որ ձևով փորձել գտնել ելք այս ստեղծված իրավիճակից մեր ինքնության հանդեպ սպառնալիքի, ուրեմն կանխման կամ սպառնալիքի դիմակայելու իրավիճակից լուծում գտնել։ Իսկ մյուս դրական կողմը կամ առավելությունը նաև, որ այդ տեսակը ընդհանրապես հասարակության 7-8% լինելու դեպքում կարելի է հաջողության հասնել, այսինքն խոսքը գնում է Հայաստանի բնակչության համար 50,000 մարդում, 50,000 ընտանիքի մասին, 50,000 ընտանիք, դա եթե լինի այդ ինտելեկտուալ կորիզը, մոդալային տեսակը քաղաքացու ու մարդու անձի, դրա հիման վրա ամբողջը կլինի, այնպես է ոնց է ստացվում, ընդհանրենք Չինաստան ոնց է սկսել զարգանալ, մի քանի էքսպերիմենտալ քաղաքներ են արել, փոքր-փոքր ամենակի շուրջը սկսել է զարգացնել, ընդհանուր սկսել երկիրը զարգանալ,
Nu concret sa sociologia can bani in ce voie sima ata cear cum membat, nu impes. Iete aveli pocrit să svi bat tarber tererum, a chi pe tuțean ca alca ca nuțiune în aef, pe tuțean zuga helel, nemanatip nahadzer nuțiunele, tăproțnele, nemanatip nahadzer nuțiunele, mijoțov, tăproțnerum, nemanatip așhatan cărvotavi, iharke sa șat care vor în taniknere, naef ne-l gravați din el, vor vedea. Ինչ ասեմ, եթե դպրոցում տիաշակերտին պետք է ներկայացվի, ասենք խաբելու վատ լինելը որպես երևույթ, հա, թե կուզ ուտ ակադեմիական խաբելու, բայց տանը եթե ծնողը պետք է ասի, հա, վերցրու ես գրքից արտագրի, հետո կասես ես ինչ բանը կբացատրես դասատուին, այսինքն ծնողը եթե աշակերտի դիսուտ ասես սովորածնի թե աշակերտը ոնց կան դա ինչպես դասատուին դպրոցում ներկայացնի դա այլ ձևով, իհարկե սա չի աշխատի, որովհետև այդ կատեգորիան որպես Alzec, ce care au nedervele. Ascândeli, mengali, se îngrea, vom merge hasara cu țan meci, se urne, alzecnerii degradația, alzecnerii, evrămân, lulci, hantiune. Sa, et halcov care au rămas, el deprost, ne rihet așhatan, tenore ne rihet așhatan, că haitni, ca cacan gorțice, notine sunt areala, ceasele de vorame, nici cadre din vorășun. Իհարկե դպրոցի տնորենները տվյալ պլանի երևի կարևորագույն ուրեմն առանձնահատկությունը կամ պահանջներից մեկը այն է, որ դպրոցներից ակնկալվելու է, որ դպրոցները ուսուցիչների պատրաստման, վերապատրաստման, մասնագիտական զարգացման հարցով զբաղվեն։ Այսօր հնարավորությունը թեկուզ զուտ ինտերնետով, նո գործնականում անսպառ է։ Այսինքն վերապատրաստման համար լուրջ միջոցներ անգամ պարտադիրել չեն որակյալ վերապատրաստման համար, դա կարող է կազմակերպվել Երևանի դեպքում շատ ավելի մեծ հաջողությամբ, ու այս նախորդ տարվա այս ամբողջ online-ային վիճակի առավելությունը գոնե մի առավելություն նաև, որ մարդկանց համար շատ ավելի հասանելի եղավ, առանձնապես կարող եմ ասել հեռավոր շրջանների համար, ցանկացած հիմա մենք են ինչ որ անում ենք, սա բնականաբար այստեղ ես հասկանում եմ նաև մարդիկ կան, որ ոչ միայն Հայաստանից են լսում, այլ նաև այլ տեղերում են, այսինքն online հարթակով էլ հնարավոր է վերապատրաստել, դա հնարավոր է այցելությունների միջոցով լինի, օրինակ ես գիտեմ մի դպրոց, որ ամեն ուրբաթ հրավիրում է բարձր կարգի պրոֆեսիոնալների, հանդիպում են աշակերտների հետ, այդ մարդիկ ու այդ մարդկանց ներկայացնում են իրենց փորձը, աշակերտների համար լուրջ խորհուրդներ են տալիս, այսինքն մարդիկ իրենք հասել են որոշակի հաջողության, աշակերտների համար դա արդեն որպես օրինակներ են լինում, այսինքն այդ ամբողջը նաև ուսուցիչների համար է սա վերապատրաստման բան, վերապատրաստումը իհարկե կարող լինել ֆորմալ եւ ոչ ֆորմալ, անգամ ներտեղական քննարկումները, չգիտեմ, ամբիոնի շրջանակներում կամ տվյալ բաժնի շրջանակներում դա էլ է վերապատրաստում, ֆորմալ բնույթ էլ կլինի անելի հարկը, ինչ որտեղ ծախսերի հետ կապված կլինի, բայց ասում եմ երևի 70-80% դեպքերում վերապատրաստումը շատ էժան կնստի ֆինանսապես, ուղղակի դա ես ընդունում եմ ձեր ասածը, որ տնորենների կողմից դրա ահավելությունն ու կարևորությունը պետք է գիտակցեն տնորենները, ու հասկանան, որ տվյալ պլան, եթե պլանը կազմվում է, դա իհարկե հետագա գործողությունների համար ծրագիր է, բայց դա դպրոցին է օգուտ տալու։ Հիմա այդ պլանը դերված կլինի, թե մինչև այդ ուղղակի իրենց պատկերացման մեջ էր, բայց այն ինչ որ ուզենալու են, ցանկանալու են անել, դպրոցին է օգուտ տալու, դպրոցին տվյալ միջավայրին է, դպրոց ավելի շատ մարդ է ուզենալու գալ սովորել, այսինքն դպրոցի նշանակությունը թեկուզ տվյալ համատիրության մեջ կլինի կամ տվյալ տարածքում, համայնքում կլինի, գյուղում կլինի, քաղաքի շրջանում կլինի, ավելի կմեծանա, այսինքն ամեն ինչը ուղղակի ձնագնդի էֆեկտ կառաջացնի, դե այդ պատճառով ինչը տեխնիկապես արվի, ուսուցչի որակից ավելի բարձր էֆեկտ որևէ բան չի տա։ Իսկ ուսուցչի որակի համար այդ վերապատրաստման աշխատանքներն են պետք անել, իսկ դա, ասում եմ, այսօրվա իրավիճակում, այսօրվա պայմաններում
անսպատ հնարավորություններ կան, լավագույն համալսարաններով էլ կարող են ուրեմն ստանալ որոշ բաներ ինտերնետով, կարող են լինել տարբեր խմբեր, վեբինարներ, այս կարգի ինտերնետով կարող են անցկացվել, էլ եմ ասում, տեղական էլ Հայաստանում էլ լուրջ մասնագետներ կարող են գալ, մասնակցել ու կլինեն մարդիկ, թեկուզ որոշակի ժամանակ դուրս են ապրում կամ մշտապես են դուրս ապրում, Հայաստանում լինելու ժամանակ էլ կարծում եմ, որ կլինեն շատ թվով մարդիկ, ովքեր ուղղակի հաճույքով գնան, կայցելեն, կհանդիպեն էլի այդ ամեն ինչը որակի բարձրացման նպատակով։ Շնորհակալություն։ Լսենք Արմենուհի Ասատրյանին, համեցեք Արմենուհի։ Բարև ձեզ։ Քանի որ այսօրվա թեման զարգացման ծրագիրն է եւ իր փուլերը, ես ուզում եմ դրա շուրջ հարց ասել։ Ինչպես հասկանում եմ, որպեսզի զարգացման ծրագիր գրես, կառավարչից կամ ապագա կառավարչից մի շարք հմտություններ են պահանջվելու։ Ենթադրենք նույն այդ խնդիրների ճանաչումը, վերհանումը, հետագայում լուծման ուղիները գտնելը եւ այլն, կամ ուժեղ կողմերը, թույլ կողմերը վերլուծելը, դրանք մի շարք հմտությունների, գիտելիքների պահանջ են իրենցից ներկայացնում։ Ես ուզում եմ ձեզանից խորհուրդ հարցնել, որպեսզի մեր կառավարիչները կամ ղեկավարները հետագայում տեխնիկական աշխատանք չանեն կամ որևէ զարգացման ծրագրից ցիտելով, հարմարեցնելով նմանատիպ ուրեմն աշխատանք չանեն, այլ իսկապես դպրոցի զարգացմանը միտման ուղված ուրեմն ծրագիր գրեն, ինչպիսի ինքնակրթության մղող, ինչպիսի աղբյուրներ, գրականություն, պրոֆեսիոնալ նյութեր դուք խորհուրդ կտաք, որպեսզի ուրեմն տնօրենները զարգացման ծրագիրը գրելու ընթացքում առաջնորդվեն։ Շնորհակալություն հարցի համար։ Շատ օգտակար է սովորաբար մասնագիտական տարբեր խմբերը, այսինքն դա կլինի սոցիալական հարթակներում, ու ավելի ես կընդգծեի օրինակի համար ասում LinkedIn-ը քան Facebook-ը, չնայած կարող Facebook-ով էլ լինեն նման բաներ, բայց LinkedIn-ում շատ ավելի բարձր, ավելի պրոֆեսիոնալ մակարդակի ուրեմն տեղեկատվություն է լինում եւ շփումներ են լինում, նաեւ դա կարող է օգտակար լինել, այնտեղ բավական մեծ թվով կան ուրեմն մասնագիտական խմբեր, որոնց գործնականում անվճար ուղղակի մարդիկ մեծ հաճույքով կուզենան ուրիշ մասնագետներ միանան եւ ուրեմն տվյալ խմբի շրջանակներում լինեն քննարկումներ։ Որոշ պաշտոնական տեսանկյունից Հայաստանում կլինեն, կարծում եմ, ծրագրեր, բայց եթե ես օրինակ ինչ կան այդ տվյալ դեպքում, եթե ինձ անհրաժեշտ լիներ, դպրոցների, ընդհանրենք տնօրենների կամ չգիտեմ տնօրեն, փոխտնօրեն, ղեկավար անձնակազմի կամ տվյալ առարկայի դասավանդման որոշակի ուրեմն քննարկումների հարթակը ստեղծեի, ընդհանրեն չգիտեմ տնտեսագիտության ամբիոնի վարիչների կամ տնօրենների տվյալ ոլորտում զբաղված մարդկանց, եւ այդ քննարկումները փորձը ցույց է տալիս, որ մարդիկ այդ հարցում, եթե օգնության են դիմում մեկը մյուսին, ուղղակի հենց այնպես այդ խորհրդատվական թեկուս օգնությունը կամ փորձով կիսվելու օգնությունը ուղղակի պատրաստ են լինում տրամադրել մեկը մյուսին։ Իսկ միջազգային տեսանկյունից իհարկե ասում կոնկրետ LinkedIn սոցիալական, ինքը սոցիալական ավելի շատ պրոֆեսիոնալ ցանց է, այդ ցանցի նմանատիպ ցանցերի ուրեմն ազդեցությունը շատ մեծ կլինի, այնտեղ նաև կարող են լինել տարբեր ծրագրեր, տարբեր սեմինարներ, տարբեր հարցազրույցներ, այդ ամեն ինչից լուրջ բան կարելի է սովորել։ Հետո ինֆորմացիոն բազա է նաև ներառում տարբեր երկրների տեսանկյունից, ընդհանրենք տվյալ աշխատանքի համար, ընդհանրենք ինչ պահանջներ է դրվում, դպրոցը նույնությամբ կարող է կամ որպես հիմք ընդունել եւ ինչ որ ձևափոխություններով կիրառել նաեւ իր մոտ, ընդհանրենք ես ինչ արձնակազմի այս աշխատակցի համար, ես ինչ պահանջներն են ներկայացվում, այսինքն նմանատիպ բաներ հաշվի առնելով, էլ եմ ասում, Հայաստանի օրինակ հիմա իմ տարիները, որ ես Սինգապուրում եմ ապրել, աշխատել եւ հիմա այստեղ շատ ավելի դառնով հեշտ է, որովհետեւ հիմա օրինակ IB համակարգում, IB համակարգը աշխարհում ունի ընդամենը մի քանի
regional ofisner ամբողջ աշխարհում եւ ասիական եւ ավստրալիական այդ ամբողջ հսկայական ռեգիոնը որտեղ ասում եմ ապրում աշխարհի բնակության 60%-ը օֆիսը Սինգապուրում է գտնվում այդ քաղաքում եւ միջոցառումներից գալի մասը էլի այդտեղ է կազմակերպում իհարկե Հայաստանում է համանապակվածությունը լուրջ խոչընդոտ է այսինքն բավական թանկ է դա նստում ֆիզիկապես ինչ-որ մեկը գա, ինչ-որ միջոցառում անցկացնի կամ Հայաստանից ինչ-որ մեկը միտեղ գնա, դա թանկ հաճույք է, բայց խմբի դեպքում էլի հնարավոր է դա անել։ Հնարավոր է նաև իրականացնել հրավիրված ենթադրենք ամբողջ անձնակազմի համար, ինչ-որ մեկը գա, ինչ-որ մի ծրագրով իրականացնի վերապատրաստման աշխատանք, դա էլ հնարավոր։ Այդ ասում ամենաարդյունավետը դա մշտական գործող բաներ են։ Այդ մասնագիտական ցանցերը տնօրենների համար կլինի, թող տնօրենները կարող են փորձել նմանատիպ բան ստեղծել ու իրենք մեկը մյուսին կօգնի հավատացած եղեք, այդտեղ ավելի շատ համագործակցություն կաշխատի, քան մրցակցություն։ Այո, շնորհակալություն։ Իշխան Սոխակյան, հաջորդը դուք եք, համեցեք։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն հետաքրքիր և ուսուցչական դասախոսության և վեբինարի համար և հարցս կլինի հետևյալը, մենք բավականին հետաքրքիր քննարկում ունեցանք և հասկացանք, որ հեռանկարային զարգացման համար կարևոր է մեր պլանավորման գործընթացը և ուզում եի ճշտել արդյոք մասնագիտական կողմնորոշման և կրթության հարցերի համակարգում արդյոք ինչպիսի փորձ կա հեռանկարային ծրագրերի միջոցով փորձել բերել այն եզրահանգմանը, որ կարիքին ուղղված կրթություն ունենանք, այսինքն մենք ունենանք վերլուծությունների արդյունքում ստացած որոշակի ստատիստիկ տվյալներ, թե ինչ մասնագիտության ուղղվածությամբ մենք կրթական պահանջ ունենք և ինչպես է այս փորձը իրականացվում արտասահմանում, որովհետև բոլորս ինձ թվում է գիտակցում ենք, որ ունենք պրեստիժ մասնագիտություններ հասկացողությունը, որ ուսանողները սովորում են ինչ-որ համարվում է պրեստիժ, այլը ոչ թե ինչ-որ իրականում անհրաժեշտ է տվյալի երկրին։ Այդ արգիրեր ձեր փորձը, պարոն Վարդանյան, հասկանալու համար, թե ինչպես է ռեալիզացվում տվյալ գաղափարը արտասահմանյան երկրներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Դե այդ պրեստիժնի կամ չգիտեմ հեղինակավոր կամ հատուկ մասնագիտությունների նկատմամբ որոշակի կողմնապահ վերաբերմունք ամենտեղ կա, այստեղ էլ կա, այստեղ մի փոքր ավելի ուրիշ շեշտադրում ունի, քանի որ ասիական հասարակության մեջ շատ մեծ շեշտ է դրվում մաթեմատիկական և բնագիտական առարկաների վրա, այստեղ իհարկե նաև անգլերեն լեզվի ուսուցման և նաև որպես առանձին առարկա նաև ոչ բնագիտական առարկա, հասարակական առարկա, տնտեսագիտության հետ կապված, սա ուղղակի որպես ներածություն ասեմ, այսինքն դա բոլոր տեղերում կա, անգամ այստեղ կա, բայց խնդիրը հետևյալն է, պետությունը, կոնկրետ օրինակ վերեմ Սինգապուրի օրինակը, Սինգապուրում կա ուրեմն տնտեսական զարգացման խորհուրդ, Economic Development Board, ուրեմն, այդ տնտեսական զարգացման խորհուրդը, էլ ես գալիս եմ պլանավորմանը, իրականացնում է երկրում, չասեմ նույնությամբ, բայց շատ մոտ այն ֆունկցիաներին, որ իրականացնում է ժամանակին մեր ընդհանուր մեծ երկրում պետ պլանը, իսկ պետական պլանավորման կոմիտե կա ժամանակ, ինչ է, ուղղակի նրանք ամեն ինչն էին փորձում տնտեսական հարաբերությունների ամբողջության ռեսուրսների բաշխվածությունն էին փորձում պլանավորել, այստեղ Սինգապուրի դեպքում տվյալ կառույցի միջոցով փորձում են պլանավորեն երկրի զարգացումը, որ ասում 40-50 տարի առաջ, և այդ թվում նաև գերակա ճյուղերը, հիմա օրինակ Հայաստանում մի քանի հայտարարվեց 3 տարի առաջ, երակա որոշ ճյուղերի գիծով վերահայտարարվեց, այսինքն վերահաստատվեցին գերակա ճյուղեր, այսինքն IT տեխնոլոգիաներ, սննդի արդյունաբերություն, տուրիզմ, ես կավելացնեի երևի նաև ինչ-որ չափով ոսկեչական արտադրություն, նաև
կրթության ոլորտ, որ հնարավոր է բերեն կրթական փոխանակումների կամ չգիտեմ Հայաստանում կան սովորեն, իսկ գերակա ճյուղեր են։ Հիմա հնարավոր է անձնական կարծիքն է, որ Հայաստանի տնտեսությունը ունի մի ճանապարհ, ինքը պետք է լինի ռազմականացված ու չվախենա դրանից, այդ պիտակավորումից էլ, բայց տնտեսությունը աշխատի այդ ուղղությամբ։ Հիմա ռազմաարդյունաբերության զարգացումը ինչ աստիճանի կհաջողի, դա չգիտեմ, համենայն դեպս այդ ուղղվածության գծով որոշակի քայլեր ինձ թվում է կկատարվեն, բայց եթե պետական քաղաքականությունը հստակ այդ գերակա ճյուղերի հետ բացահայտման տեսանկյունից չեղավ, ես մի օրինակ բերեմ, ուղղակի դուք որ պատկերացնեք, ես չգիտեմ այստեղ ներկաներից, եթե ինչ-որ կան մարդիկ, ովքեր եղել են օրինակ Սինգապուրում, ինչ-որ ժամանակ, չասեմ կարճ, երկու-երեք, անգամ մի քանի օրն էլ է բավարար, բայց կոնկրետ այդ դեպքում ես այդ երկրում ուղղակի պարզապես չեմ իդեալական ասում, ես լավ պատկեր ասում եմ, թե հավելությունները, թե թերությունները, բայց չեմ հանդիպել, ես 10-նկանի տարվա ընթացքում, 13 տարի առնչվում եմ այդ երկրի հետ, այնտեղ անմիջապես մոտ 10 տարին ապրել եմ, չեմ հանդիպել մի ոլորտի, որը պետական պետության կողմից չի կարգավորվում, այսինքն ինչ-որ մեկը դրանով չի զբաղվում, չկա այդպիսի բան, սկսած են, որ լուսաֆորը ինչ-որ կարող է չաշխատի, ենթադրենք տաքի հեռախոսի համար է դրված, որ եթե հանգած չաշխատի շտապ զանգահարեք, կամ չգիտեմ ինչ-որ կամոլջ աղտոտված լինի զանգահարեք, ինչ-որ մարդիկ կգան դրանով զբաղվում, ցանկացած տեղ, ցանկացած հարցով պետությունը զբաղվում է, այսինքն ուղղակի չաշխատող լույս չես տեսնի, ենթադրենք մուտքերում բանը չկա նմանատիպ բան, ուղղակի ինչ-որ մեկը ինչ-որ բանով միշտ զբաղվում է, բայց խնդիրը նաև, որ այս հարցում հիմա ես մի օրինակ բերեմ, որ դուք պատկերացնեք երկրի պրագմատիզմը, ուրեմն իրենց հայտնի հիմնադրի վարչապետը, ով 2009 թվականին Հայաստան էր եկել այցով, նաև Լիկուանիայում մի հետաքրքիր դրվագի մասին էր ասում, ուրեմն գրում, ուրեմն ժամանակին այցելել էր արևմտյան Աֆրիկայի երկրներից մեկը, այդ Անգլիա-Բրիտանական համագործակցության երկրների համաժողով էր, ուրեմն այդ համաժողովի ընթացքում ասում է այցելել է և երկրների ղեկավարներից մեկը ինձ ծանոթացրեց, ներկայացրեց մի երիտասարդի, ասեց, բա մեր ամենա ուրեմն տաղանդավոր երիտասարդներից մեկն է այս տղան, ու մենք իրան հիմա ուղարկում ենք, դե պետք է գնա Անգլիայում սովորի, ես ինչ գծով, ու շատ կարևոր է դա, որ այս կարգի տաղանդավոր անձի մենք կարողանում ենք հովանավորենք, ֆինանսավորենք և այլ։ Ասում է, ես այդ ժամանակ մտածեցի, այդ երկրին տվյալ մասնագիտությամբ այդ անձը, երբ որ ավարտի, կիրառություն չի գտնելու, ու հետո ասում ինչ-որ ժամանակ անցավ, մի 4-5 տարի անցավ, տվյալ ղեկավարի հետ էլի ենք հանդիպել, ինչ-որ միջոցառում էր, ասում խոսակցության ժամանակ ասեցի, հիշում ես այն ժամանակ, որ հանդիպել ենք, ինչ-որ մեկին ներկայացրել էի, ծանոթացրել էի, ինչ եղավ այդ տղան, ասում ասեց, դե ավարտել էր, բայց Հայաստան ավարտել էր, բայց մեր երկրում չեն կարողացել, կիրառություն չկար այդ մասնագիտությամբ, ստիպված մնացել են տեղ աշխատել։ Իսկ սա ուղղակի միջոցների վատնում է, հիմա դուք որ ասում եք, այդ օրինակը, այդ հարցի բարձրացումը շատ կարևոր է, որ եթե պետությունը գերակա ուղղությունները հստակ չտա, Հայաստանի նման փոքր երկիր Չինաստան չի, որ հազարավոր ուղղություններով երկիրը զարգանում է, ամեն տեսակի ինքնաթիռից մինչև մետրոյի գնաց կարտացում է այդ երկիրը, ցանկացած տեսակի ծառայություն կամ ապրանք, արտադրանք, ֆիզիկապես արտադրանք, արտադրում է, Հայաստանի դեպքում չի կարող դա անել փոքր մարդկային ռեսուրսներով, որի մի մասն էլ որակավորում չունի, ընդունենք, այսինքն սահմանափակ մի քանի 100,000 մարդկանց միջոցով ստեղծվող արդյունքը երկրի շատ մեծ բանով, լազբրոսով, այսինքն շատ լայն շրջանակով չի կարող կիրառվել տվյալ այսօրվա իրականության մեջ, պետություն ուղղակի պետք է հստակ սահմանի դա։ Հիմա Հայաստանում ես ենթադրում եմ, որ այդ աշխատանքով զբաղվող կառույցը էկոնոմիկայի նախարարությունը պետք է լինի, փորձ եղավ ստեղծվել, ստեղծվեց ռազմավարական հետազոտությունների կենտրոն, նմանատիպ մի բան, մի 4 տարի առաջ, բայց հետո դա աշխատանքները կասեցվեցին, հիմա ենթադրում եմ, որ էկոնոմիկայի նախարարությունն է զբաղվում այդ հարցերով, եթե դա չեղավ, այդ մոդայի մասնագիտությունները գեր արտադրություն են տալու, այսինքն լինելու են շատ ավելի շատ տնտեսագետ
diplomavorvats, ch'a sen vorakov, bat diplomavorvats tntesagetner, diplomavorvats iravabaner, inch vor tegh naev tsragravorogner, voronk karogh et amichakan, hents et gtsov inch vor irenk sovoren amichakan kiragutyun ch'karoghanan gtnel, mi masa thogni eli yerkris duz ga kam stipats yerkrort masnagitutyun tsertberi, aisken amichakan kapa pti lini petutyan het khagakakanutyun mshakogh petutyunn e. Եվ այդ գիրակա ճյուղերի հրամցնելը պետությունը պետք է ասի, որ այս 3, 4, 5, 6 ուղություններն են, այս գծով է պետք աշխատել, բայց ուղղակի դեկլարատիվ բնույթ, եթե կրեց, էլի չի աշխատի։ Այսինքն այդ պլան, գերխնդիր, խնդիրներ, ընթացիկ պլաններ, այդ ամբողջը, անգամ եթե հայտարարվում է ժամանակին 2016 թվականի մի բացնամակ էի գրել, անկախության 25-ամյակին, որտեղ տարբեր կետերով հիմնական մեր խնդիրներն էի շարադրել, ինչ որ ես պատկերացնում էի, դրանցից մեկը իմ կարծիքով Հայաստանում այսօր արդեն այս 2-3 տասնամյակ է, մենք ունենք մի գերխնդիր, ժողովրդագրական խնդիր, այսինքն դեմոգրաֆիական թերբնակեցվածության խնդիրն է Հայաստանում։ Հիմա թերբնակեցվածության խնդրի լուծման որոշակի ձև հայկական բնակչության ներգրավման միջոցով կարելի է անել, բայց դրա համար էլ պետք է հստակ սահմանվեն չափանիշներ, այս ինչ թվականին լինի այս թվականը, այս բնակչության թիվը, ենթապլաններ լինեն, նույնը դպրոցական ծրագիր, հեռանկարային ծրագիրն է վերաբերվում, եթե չեղավ գերակա ճյուղ, ենթապլան, երևի ինչ որ ձևով հարցումների միջոցով է կարելի աշխատել, այսինքն եթե չի տալիս պետությունը այդ գերակա ճյուղերը կամ հստակ չափանիշներ չի տալիս, երևի պետք է ինչ-որ ձևով էլ բզել, անհանգստացնել, որ նման բան արվի պետության կողմից։ Կարծում եմ ուրիշ տարբերակ չկա, դա չէ, գեր արտադրություն, այդ պերեպրայզվոցտվա ասվածը լինելու, թե իրավաբաններ են լինելու թվով շատ, որ պետք չեն լինելու այդ մարդիկ այդքան շատ, թե տնտեսագետներ, չգիտեմ, ծրագրավորողներ, մի քանի 5-6 մասնագիտություն է, էլի, որ հենց մոդայիկ մասնագիտություններ են։ Շնորհակալություն, տիկին Փարանձեմ, ձեզ ենք լսում, համեցեք։ Շնորհակալություն այս հրաշալի հնարավորության համար, ես մանկապարտեզի տնօրեն եմ և համոզված եմ, որ հեռանկարային զարգացման ծրագիրը պետք է սկսենք գրել մանկապարտեզից, քանի որ երեխան առնվազն մեր ձեռքերում է հայտնվում իր կյանքի ամենակարևոր 3 տարիների ընթացքում։ Ես ունեմ այդպիսի փորձ, 17 թվականին գրել եմ ոչ թե 5-ամյա, այլ 4-ամյա ծրագիր, և որոշակի իմ գիտելիքները SWOT վերլուծությունների և Գանդի Աղուսյակի և այլ որոշակի վերլուծական մոդելների ուղղությամբ ինձ օգնել են, որ կողնորոշվեմ։ Հիմա հարց ըստ էության, այս տարի ավարտվում է իմ ծրագիրը և բնականաբար ես ցանկանում եմ գրել հետագա տարիների համար նախատեսվող այդ մեր հեռանկարային պլանը, և ուզում եմ իմանալ խորհրդի կազմում այդ ձեր ասած նպատակահարմար չէ, որ մենք ընդգրկենք ծնողական համայնքի ներկայացուցիչներին, հասարակական կազմակերպությունների ենթադրեն կրթական և նաև մասնագիտական հարթակի ներկայացուցիչներին, որովհետև եթե հիմնական դերակատարը տնօրենն է, բնականաբար ինքը չի կարող վերահսկել իր աշխատանքը։ Ինչ է կարծում այս հարցի ուղղությամբ, կարող ենք մենք ներգրավել այդ մեր շահառու գործընկերներին։ Շնորհակալություն, կարող եք, ոչ միայն կարող եք, այլ կարծում եմ, որ ցանկալի, որովհետև այդ պրոդուկտ ստացող մարդիկ, եթե դա մեջ ներգրաված լինեն, այդ աշխատանքային խմբի մեջ ներգրաված լինեն, ուղղակի նախ կողքից հայացքով կապահովի աշխատանքը, հետո աշխատանքի պրոցեսում իրենց կողմից էլ ներկայացվածությունը կնշանակի, որ այդ գործընկերային հարաբերությունը ձևավորվում, այսինքն չեն դիտվում որպես երկու հակառակ կողմեր, մենք շատ չեմ ուզում բիզնես օրինակ բերեմ, այլ մենք ապրանք ենք տրամադրում, իրենք ապրանքը ստանում են, բայց կրթական է ծառայությունը, սպասարկումը կրթական ծառայությունը չէ, ստեղության ինքը,
մյուս կողմի ներգրավվածությունը, քանի որ երկուսով են այդ աշխատանքը տանում, այնտեղ ոչ ֆորմալ, ուղղակի տան պայմաններում, բայց դաստիարակության, ընդհանրապես կրթությունը ինքը ինչ է անում, ինքը երեք բան է ապահովում, ինքը ապահովում է գիտելիքի հմտությունների ձևավորում, ինքը ապահովում է դաստիարակություն և ապահովում է սոցիալական շփումներ. Հիմա, օրինակ, այս online-ային ֆորմատում այդ դաստիարակության տարնը թույլացելը նաև սոցիալական շփումների տարը իհարկե, բայց հույսով եմ դա նորմալ վերականգնվող բան կլինի ժամանակի ընթացքում, հանգամանքներս Հայաստանում, եթե նորից չփակվեն, ընթացքում նման ոնց որ թե աշխատում են, չէ՞, հաստատությունները, այստեղ անգամ հիմա կամաց-կամաց վերականգնվում է, համենայն դեպս ծնողների մասնակցությունը կարծում եմ շատ կարևոր է, որովհետև դե իրանք էլ են ընկալում, որ իրանք նույն բանի մեջ են, ֆրոնտի նույն հատվածում են գտնվում կամ նույն մասում են գտնվում, այսինքն երեխան շատ կարևոր, երեխան հասկանա, որ ծնողն էլ դպրոցն էլ, ծնողն էլ մանկապարտեզն էլ նույն բանն են անում, այսինքն այդ կապը անընդհատ է, այսինքն որտեվ մարդ է, նույն մեր տիպի մարդ է երեխան, ուղղակի ավելի քիչ փորձով, այսինքն մարդուն բնորոշ են ցանկացած թեկուզ մանիպուլատիվ բաներն էլ երեխայի մոտ էլ կա, չէ, այսինքն ինքը մեկից մյուս չի կարող մեկի մյուսի միջև խաղալ կամ մանիպուլացնել, ուղղակի ինքը չի հասկանում, որ իրեն դրական արդյունք չի տալու իր համար վատ է, բայց ինքը դա կանի բնական ձևով, իսկ եթե հասկացա, որ ծնողը մանկապարտեզի հետ, ծնողը դպրոցի հետ նույն կողմի վրա է, իհարկե շատ ավելի լավ, կարծում եմ, որ եթե հնարավորություն կա ու ցանկություն կա ծնողների կողմից, ցանկալի կլինի 1-2 չգիտեմ, նայած խորհրդի ինչ ծավալով, ինչ քանակ թվականակով է լինելու, անպայման ներգրավեիք։ Շնորհակալություն, մեկ ձեռք ունենք եւս, լսենք վերջի ձեռքը ու արագ հարցերը նաեւ կարդանք, ձեր ժամանակը շատ չչարաշահելով, Գանե Ղարիբյան։ Շնորհակալություն կազմակերպիչներին հանդիպումը կազմակերպելու համար, պարոն Վարդանյան, եթե հնարավոր է կներկայացնեք դպրոցների ֆինանսավորման բանաձևերի, աղբյուրների եւ ուղիների մասին։ Դե պետական դպրոցների դեպքում սահմանափակ է հիմնականում պետական ֆինանսավորման մեջ է դալինում, ես ոնց պատկերացնում եմ, այո, թվականակի կամ հիմա ինչ որ ես լսել եմ տենդենս կա, որ դեպի գնում են դասարանների քանակով, հա, ֆինանսավորման, այո, դեպտեմբերից իհարկե հնարավոր է, կարծում եմ, լրացուցիչ միջոցների հայթայթում, բայց այստեղ նախ դպրոցը, եթե օրինակ մասնակցի, օրինակ մի օրինակ բերեցի ես, դասի հետ աշխատանքի հետ կապված, սփյուռքի հետ աշխատանքի հետ կապված, կարող է լինել դասի հետ, բայց ոչ սփյուռքի, ընդհանրապես այլ կրթական հաստատությունների հետ աշխատանք, կարծում եմ ծրագրեր բավականաչափ լինում են, ուղղակի դրանց հետևելը պետք, Հայաստանում էլ հնարավոր է լինի, ընդհանրենք, չգիտեմ, ավակ դպրոց կարող է լինի, որ աշխատի որոշ ինչ-որ չափով աշխատանքներ տանի, ընդհանրեն տնտեսության մեջ ներգրաված գործարաններ կլինեն կամ այլ տեսակի կլինեն, ընդհանրապես ես օրինակ աշակերտներին կամ ուսանողներին էլ միշտ նման բան եմ ասում, որ իրենց համար գլխավորը հմտություն ձեռք բերելն է, որովհետև վաղը մյուս օր տնտեսության կողմից պահանջ, երբ որ ներկայացվում է, օրինակ, չէ, ասում են, լինի 1 տարվա աշխատանքային փորձ, ասում են, եթե դու նոր ես գնում աշխատանքի ընդունվես, բնականաբար որտեղ է այդ աշխատանքային փորձը, բայց ոչ մի գործատու ինձ չի հանդիպել, օրինակ գործատուի կողմից պահանջ, որ լինի պարտադիր վճարված աշխատանքային փորձ, մարդկանց հետաքրքրում է ունենան հմտություն, հիմա օրինակ ավակ դպրոցի դեպքում դա շատ ավելի հեշտ կլինի, որտեղ տարիքային առումով թույլատրվող գոնե ինչ-որ մասնակի աշխատանքներ հնարավոր կլինի, ունենք մենք ժամանակին, սովետական միության ժամանակ ունենք
ուչեբնը պրայզվոստենի կամբինատ ասվածներ ունենք, շապատական մեկ են մենք տեղ ինչ-որ մի աշխատանք են կատարում։ Ունակ նմանատիպ բան հնարավոր է լինի, ասում եմ, ձերնարկությունների հետ։ Կարող է նաև լինի ձերնարկությունների կողմից, որ մի քիչ ակտիվ է տարումով աշխատանք տարվի, կարծում եմ ինչ-որ կողքից, լրացուցիչ, բայց ոչ փոքր չափով կլինեն նմանատիպ ծրագրեր, բայց պետք է ուղղակի կոնկրետ դպրոցը հասկանա, դա նաև կարող է ներառել իր հեղանակարային պլանում, ենթադրենք այդ տարածաշրջանում կամ այդ հատվածում կլինի այդ համայնքի մոտ կամ այդ համայնքում, ինչ-որ մի ձեռնարկություն կարող է լինել, որ նմանատիպ ինչ-որ մի պահանջ ներկայացնի կոնկրետ հետապետ տեսակի աշխատանքի, դպրոցը անի այդ աշխատանքը, պատտիչ աշակերտները միայն անեն կամ աշակերտները անեն, դպրոցը այդ աշխատանքը անի, կարող լինի հետազոտական աշխատանք, դպրոցի ուսուցիչները կատարեն հետազոտական աշխատանքի, օրինակ կա անվանումը փոփոխվեց, ընդհանրեն կրթության ազգային ինստիտուտն է անում նախկինում այդ ֆունկցիան, չքնարկենք որակի առումով, բայց ֆունկցիան դրված է կրթության ազգային ինստիտուտի վրա, բայց նաև ուղղված է կրթության ազգային ինստիտուտը աշխատել դպրոցների հետ, համալսարանների հետ հետազոտական աշխատանքների առումով, այս ամբողջը ինչ-որ ձևով ֆինանսական նոր աղբյուրներ գտնելու ուղղված քայլեր կարող են լինել, դասի հետ ասում եմ, թե Հայաստանի հետ հնարավոր է։ Շնորհակալություն, միանգամից հարցերին անդրադառնամ, Ստավակ ջան։ Աստղիկը Բալայան հարցում է, ասում է, որ եվրոպական մի շարք երկրներում այսօր արդեն խնդիր է ուսուցիչների քանակը, գնալով ավելի քիչ մարդիկ են ընտրում այդ մասնագիտություն ու աշխատանք, արդյոք դուք ունեք տեղեկատվություն կամ վերլուծություն այդ երկրների մասով։ Միանգամից մի հարց էլ կարդամ, Նաիրա Ղումուշյանը հարցնում է, թե ինչ ուղղությունով պիտի զարգանա ազգային կրթությունն ու դպրոցը և հանրակրթությունը, և հաշվի առնելով ենք, այդվում նաև հաշվի առնելով թե համաշխարային զարգացումները, թե ազգային յուրահատկությունները, եթե այս ամբողջի հետ կապված ինչ-որ ավելացնելու բան ունեք կամ դիտարկում, կոմենտ համեցեք։ Կարող եմ ընդհանուր մի, նախ ուսուցիչների թվականակի հետ կապված, կարծում եմ ոչ բոլոր տեղերում, այդպես կլինի, դեռ կախված է նաև ժողովրդագրությունից, այսինքն բնակչության թվականակներից է կախված, նաև կախված է բնակչության կառուցվածքից, եթե հասարակությունը ենթադրենք, չգիտեմ, գերմանական հասարակությունը կամ ճապոնական հասարակությունը ծերացող հասարակություններ են, բնականաբար կառուցվածքը տարիքային փոփոխվում է և աշակերտների թիվը կնվազի, եթե նվազելու է, բնականաբար ուսուցիչների քանակն է կպակասի, իսկ ուսուցիչներ, ուսուցիչ ցանկաց, ուսուցիչ դառնալ ցանկաց ցանկությունը, կարծում եմ արագ զարգացող կամ զարգացած տնտեսապես զարգացած երկրներում միտումը դեպի նվազումը չի այդքան պահանջարկի տեսանկյունից, որքան պետության կողմից կարող են սահմանապակումներ լինել, օրինակ նույն Ֆինլանդիայում ուսուցիչների թվականակը բավական սահմանապակ է, այնտեղ ընդհանրապես աշխատում են այնպես անել, որ ուսուցիչ աշակերտի հետ ինչքան հնարավոր է երկար ժամանակ աշխատի, այսինքն անընդհատ չփոփոխվեն նոր ուսուցիչներ, որտեղ դա համ բացի նաեւ որ աշակերտի համար անընդհատ ադապտացման նոր պահանջեր ներկայացնում, երկրորդը ինչքան երկար աշխատի, այնքան այդ վստահության մտնոլորտը ավելի ամուր կլինի, որովհետև ի վերջո ասում եմ, դա մենակ գիտելիքի ձևորման համար չի, նաև սոցիալական դերի խաղում և դաստիարակության դերի խաղում, թե ամեն տարի դա կլինի կրկնուսույցի նման բան, մի տարի ես մի աշակերտ, մի ուսուցիչն է, մի տարի մի ուսուցիչն է, իսկ երկարատևությունը ապահովում է այդ վստահությունը, իսկ երկրորդ հարցը մենակ կներեք նորից կասեք։ Ազգային դպրոցի զարգացման ուղություններին, այսինքն միջազգային, այսպես ասեմ, քանի որ մենք ականատես ենք լինում, ես ասել եմ շատ տեղեր ու նաև սա մասին գրել եմ, խոսել եմ, ընդհանրապես միտումները այնպիսին են, որ 10-20 տարի հետո հնարավոր է տեխնոլոգիական կարգի զարգացում լինի, որ շատ մարդիկ շատ ցավալի է հնչում, բայց լինեն քիչ կոպիտ բառը օգտագործում, բայց լինեն հասարակության տնտեսության համար, լավ այսպես ասեմ, տնտեսության համար անպետք, գնում է դրան,
ու մասնագիտությունների զարգացման կամ մասնագիտությունների ընտրության հարցում շատ է կարևորվում, ես այդ մի չափանիշը երևի համարում եմ ամենակարևորը, որ լինի ստեղծագործական տար այդ մասնագիտության մեջ, այդ աշխատանքի մեջ, որովհետև եթե չեղավ այդ ստեղծագործական տար, 5-10-20 տարի հետո մեքենաները փոխարինելու են։ Այս ստեղծագործական տարը գոնե, եթե ինչքան նա որ է մեծ կլինի ստեղծագործական տարը, հնարավորություն կտա, որ այդ մարդիկ, որտեղ այսօր ում հետ որ մենք աշխատում ենք, ընդհանրենք դեղահաս տարիքի են, հա, այդ մարդիկ 5-10 տարի հետո մասնագիտություն են ձեռք բերելու, ու մի դրանից հետո 20-25 տարի ընդհատում ենք, հա, որ պետք է գոնե աշխատեն ձեռք բերած մասնագիտությունը կիրառություն գտնի։ Այսինքն այդ ընթացքում ինքան արագ է փոփոխվելու տեխնոլոգիական զարգացումը, ինքան արագ է լինելու, որ այդ մարդկանց այսօրվա պատրաստելով մենք չգիտենք 20 տարի հետո այդ մարդը կարողանա աշխատի թե չէ։ Դե լավագույն պրոֆեսիոնալներ են մարդիկ, որոնք շատ հեշտությամբ կարող են մասնագիտություն փոխել։ Բայց այդ փոխելու համար էլ այդ ստեղծագործական տարը անհրաժեշտ պետք է լինի։ Եթե ստեղծագործական տար չեղավ, շատ հնարավորությունը մեծ է, հավանականությունը բարձր է, որ ավտոմատիկան, մեքենաները ուղղակի տեխնոլոգիան կփոխարինի։ Ու այդ մարդիկ ուղղակի դա սարսափելի բան է լինելու երկրի համար, կոնկրետ Հայաստանի դեպքում, եթե մենք ունենանք գնալով ավելի մեծացող այդ տեսակի որակավորումից, որակավորման տեսանկյունից կարող ուրեմն բնակչություն, սա լուրջ խնդիր է ունենալու թե այդ մարդկանց համար, թե տնտեսության համար ու թե հասարակության համար, ասենք սկսած հանցագործության մակարդակից, հարկերը չկարողանալ հավաքել, պետական լրացուցիչ ծախսերի, տվյալ բնականաբար տվյալ մարդկանց իրենց սոցիալական իր կարգավիճակն, չգիտեմ, ինքնավստահություն, ամեն ինչի վրա ազդել է ամեն ինչը։ Իհարկե դրա համար ցանկալի է, որ աշակերտները, հետագա ուսանողները կոնկրետ մասնագիտանան այն գծով, հասկանան, փորփրեն, այսօր հնարավորություն ինտերնետը տալիս է, չգիտեմ, դպրոցներում ուսուցիչները կլինեն, ծնողները կլինեն, լրացուցիչ, այդ մենտոր ասվածները կլինեն, մարդիկ, այդ ինստիտուտը հաստատ կայացած չի, բայց կլինեն, չէ՞, մարդիկ, որ կարողանան լրացուցիչ խորհուրդ տան, չփորձված են, կամ հյուրեր լինեն, հրավիրված լինեն, կամ դպրոցները զրուցեն, անընդհատ աշխատեն աշակերտների հետ, որ մարդիկ հասկանան հետագայի համար իրենց պետք է մասնագիտություն, որտեղ կա ստեղծագործական տար։ Շնորհակալություն։ Բաքջան, հաջորդ հարցերի խումբը այսպես տնորեններին է վերաբերվում։ Հարցնում են, ինչ եք կարծում տնորենների ընդունման կարգի հետ կապված ձեր վերաբերմունքը, ինչ չափանիշներ կան արտասահմանում, լավագույն օրինակը փորձը, որ երկրում է, տնորենները ինչպես են ընդունվում, ընտրվում կամ նշանակվում, չգիտեմ, եւ եթե նոր տնորեն է գնացել, տնորեն ընդունվել է, նշանակվել է, նոր միջավայր է գնացել իրեն անծանոթ, ինչպես պետք է զարգացման ծրագիրը ներկայացնի, ինչ մոտեցումներ են հարկավոր դրա համար։ Դե Հայաստանում, օրինակ, եթե իմ այս համեմատեմ թեկուզ Սինգապուրի կամ Հոնկոնգի հետ, մոտավորապես նույն չափերի, նույն ծավալների են, աշխարհագրորեն էլ նման են շատ, երկուսն էլ առանձին քաղաքներ են, անգամ Պեկինի հետ եթե վերցնեմ, այնտեղ մի քիչ համակարգը ավելի տարբերվող է, բայց Սինգապուրում թե Հոնկոնգում դա սահմանափակ աշխարհագրական տարածք է, ուղղակի տեղեկության համար ասեմ, ուրեմն Հոնկոնգի չափերը շատ համեմատելի են Սևանալիճի չափերի հետ, այսինքն պատկերացեք Հայաստանի քարտեզը, Սևանալիճը, Սևանալիճի չափ է Հոնկոնգը, Հոնկոնգում ապրում է 7.5 միլիոն մարդ, Սինգապուրը ավելի փոքր է, Սինգապուրը պատկերացրեք մոտարապես 700 քառակուսի կիլոմետր, այսինքն մեծ Սևանի չափ է մոտարապես, փոքր մասը, մեծ մասը չէ, մեծ Սևանի չափ է, Սինգապուրում ապրում է 6 միլիոն մարդ, ամբողջ երկիրը 45-50 կիլոմետր է ծայրից ծայր, այսինքն սա ինչի համար եմ ես ասում, կրթության նախարարությունն է նշանակում տնորեններին այնտեղ, Ну, այստեղ էլ պետական դպրոցներում կրթության նախարարություն, այստեղ նախարարություն չկա, այստեղ կա Հոնկոնգի ադմինիստրացիա եւ կա կրթության բյուրո։ Սինգապուրը առանձին պետություն է, Սինգապուրում կա կրթության նախարարություն։
Նշանակում է տնորեների նախարարությունը։ Եվ ինչ է դա նշանակում։ Պատկերացրեք, եթե մի քաղաք է, սահմանափակ այդքան չափերով, բավական հեշտ է դա անել, այսինքն բարդություն չի ներկայացնում դա, մեքենայով երկիրը ծայրից տար, Սինգապուրը մեքենայով ծայրից տար 40 րոպե։ Այսինքն մի տեղ կլինի դպրոցի տնօրեն, թե հետո կնշանակվի մեկ այլ տեղ, պետությունը դա խնդիր չի տեսնում։ Հայաստանի դեպքում դա խնդիր է։ Ու Երևանի մեջ կարող խնդիր չի, կամ չգիտեմ, մարզային ընդհանրեն խոշոր քաղաքում, չգիտեմ, Վանաձորում օրինակ մի դպրոցից մյուս դպրոցելի խնդիր չլինի, բայց ռեգիոնալ առումով խնդիր է դա։ Այսինքն այդ մարդկանց տեղաշարժի առումով խնդիր է, եւ այստեղ իհարկե ցանկալի կլիներ, որ պետությունը կարողանար այդ հնարավորություն ունենար միտեղ արդեն կայացած նորմալ իր համակարգ ստեղծած տնօրենին, Սինգապուրում այդպեսի պրակտիկա կա, պետությունը ուղղակի տեղափոխում է մեկ այլ տեղ նշանակում, այսինքն դրանով ապահովում է ուղղակի բարձրացում, այնտեղ ընդհանրապես աշակերտների հարցն էլ այդպես կարգավորում։ Ուրեմն ընդեղ ընկալվում է այսպես անարդարությունը միայն տարական դպրոց ընդունվելության իրենց վերաբերմունք հետևյալն է, եթե աշակերտը երեխան գնա 6 տարեկանում դպրոց, ասեմ, որ Ֆինլանդիայում 7-ից են գնում, Ֆինլանդիայում դա էլ համարվում է առավելություններից մեկ, գործոններից մեկը, ինչի հաշվին է դպրոցական կրթությունը բարձր մակարդակի, որ նախ դպրոցը ուշ է սկսվում, ու Ֆինլանդիայի դեպքում, քանի որ խոսքը գնում է հյուսիսային երկրի մասին, այնտեղ տարվա մեջ որոշակի ժամանակ բավական ուշ է լույսն է բացվում, բայց դպրոց երեխաները դեռ 7 տարեկանից համարվում է, որ մինչև 7 տարեկան երեխան պետք է հնարավորություն ունենա խաղալու, քան սոցիալապես այդ առումով ուրեմն զարգանալու։ Սինգապուրում 6 տարեկանից է, բայց գնաց պետական դպրոց երեխան, նախ այնտեղ օրենքով արգելված է, ուրեմն եթե ծնողներից երկուսն էլ Սինգապուրի քաղաքացիներ են, Բաքջան, ձեր ձայնը ինչ որ բան եղավ, կամացածավ, ինչ որ բան։ Ահա։ Այնտեղ եթե քաղաքացի են ծնողները, երկուսն են Սինգապուրի քաղաքացիներ են եւ երեխան չի ապրել արտասահմանում, արգելված է տարական դպրոց, ոչ պետական դպրոց ուղարկել երեխային, քանի որ տարական դպրոցում տեղի ունենում երեխայի հիմնական ձևավորումը այդ ազգային պետական ինքնության տեսանկյունից երեխայի մոտ դաստիարակությունը որպես քաղաքացի հիմքը դրվում է պետական դպրոցում։ Ու Սինգապուրում ծնողները, եթե երեխան մտավոր թերություն այն կարգի սահմանափակում չունի, որ դրա պատճառով չի կարող հաճախել դպրոց, դպրոց շուղարկելու դեպքում ծնողները քրեական պատասխանատվության են դնում Սինգապուրում, այսինքն դա էլ է շատ խիստ է բավականին, բայց դրան ես չեմ լսել օրինակ այդ կարգի դեպքեր, որովհետև պետությունը այդ հարցերը ինչոր ձևով կարգավորում է, այսինքն հնարավորություն չունենալու դեպքում բարեգործական հիմնադրամներ կամ տարբեր տեսակի կան պետության աջակցությամբ կամ պետության հետ համագործակցելով անում են, բայց ինչ եմ ասում, այդ անարդարության պահը, սկզբում գնում է պետական դպրոց, ցանկացած տվյալ տարածքում գործող պետական դպրոցը, եթե աշակերտը 6 տարիներ է այնտեղ տևում պետական, ուրեմն տարական դպրոցը, 6 տարվա ընթացքում առաջադիմությունը որպես աշակերտ, նաև ընդհանուր պոտենցիալը բարձր է, պետությունն արդեն այդ աշակերտին, այլոն ինչպես է տնօրենին ընդհատեն, չէ, մի դպրոցից մյուս տեղափոխում, որտեղ ավելի բարձր արդյունքներ է տվել, տեղափոխում է բարձր որակ ապահովել համար ու չտեղ կայացնելու դպրոցը, աշակերտին միջնակարգ դպրոց է տանում արդեն, այնտեղ առանձնացված են տարական դպրոցը, միջնակարգ դպրոցը, ավագ դպրոցը, տանում է, ուղարկում է արդեն պետությունը միջնակարգ ավելի բարձր առաջադիմությամբ դպրոց, նույն կերպով այնտեղից արվում է նաև ավագ դպրոց, ավագ դպրոցից հետո նաև նմանատիպ ձևով իրականացվում է աշակերտի հետագա ուսուցումը Սինգապուրի ազգային համալսարանում, համալսարանից կարող են նաև հետագայում ուղարկել վերապատրաստման կամ ինչ-որ 1-2 սեմեստր, չգիտեմ, նախագահական կրթաթոշակներ, բան տարբեր բաներ կան, համակարգեր կան, դուրս ավարտելու և հետո այդ աշակերտը, երբ որ վերադառնում է, ուսանողը վերադառնում է, պետությունը հենց այնպես ուղղակի չթողնում, գնա գլխի ճարը տես, այնտեղ
համակարգը այնպեսին է մշակված, շատ դեպքերում, երբ որ Սինգապուրի մասին խոսք է գնում, ասում են, դե հիմնականում միակուսակցական համակարգ է կամ ինչպես է ստացվում, որ այդ նույն հակառակորդը ուղղակի բավական թույլ է, ինչ պատճառով, որովհետև 6 տարեկանից պետությունը զբաղվում է երեխաներ. Այսինքն ուժերներին պետությունը աճեցնում է, grassroots-ing են ասում, աճեցնում է ու հասցնում է մակարդակի, որ համալտ արդեն կրթությունը ստանում է, այդ կրթության ինքը վերադառնում ու բավական բարձր նորմալ վճարվող աշխատանքի տեղավորվում։ Նույն կերպ ասում եմ տնօրենների դեպքում աշխատանք արվում։ Հիմա տնօրենների զարգացման առումով ուղղակի ես կառաջարկեի տնօրենները, եթե կարողանային ինչ-որ մի նախաձեռնությամբ, եթե չթողնեին պետությունը կաներ չեր անի, եթե կարողանային ստեղծեին ինչ-որ ձևով մի կառույց, կլիներ թեկուզ դա ոչ ֆորմալ, կլիներ ինչ-որ ձևով ակումբի նման կամ վերապատրաստման կենտրոն կլիներ տնօրենների համար, եթե տնօրենների համար լիներ վերապատրաստման կենտրոն, նաև կարող էին մասնակցել, ներգրավել, մարդիկ կլինեին իրենց վերապատրաստման հարցերով կզբաղվեին, իրենք ներսից կկարողանային ծրագրեր մշակեին այդ վերապատրաստման զբաղվեին, դրսից հայերը, ես մարդկանց գիտեմ հայեր, ովքեր տարբեր տեղեր դպրոցի տնօրեններ են աշխատում, կրթական համակարգում, կառավարման համակարգում են աշխատում, այսինքն Հայաստան այցելությունների դեպքում կամ թեկուզ օնլայն հնարավորության դեպքում պատրաստ կլինեին տնօրենների համար էլ իրականացնեին որոշակի վերապատրաստման աշխատանքներ, հետո այդ մարդիկ մեկը մյուսի հետ աշխատանքի շնորհիվ նաև պետության համար էլ արդեն որպես հարթակ հասանելի կլինեին, պետությունը ու երևի ինչ որտեղ պետությունը միշտ ավելի դանդաղ է այդ կարգի հարցերում, ամենտեղ էլ ավելի դանդաղ, անգամ ասում ամենա երևի օպերատիվ աշխատող պետական համակարգը, որ ես տեսել եմ Սինգապուրի դեպքում, ամեն ինչ շատ օպերատիվ, շատ արագ է տեղի ունենում այնտեղ, անգամ այդտեղ միջև ինչ-որ քայլեր, այնտեղ մի քիչ ուրիշ բնույթի է, այնտեղ փոփոխություններ երբ որ անում են, հաշվեն անում հետևյալը, ես չգիտեմ մարդիկ եթե չգիտեն, այս փաստը շատ կարևոր է, չնայած Սինգապուրը մի քաղաք է, բայց այդ քաղաքում ապրում է 3 հիմնական ազգություն, 75%, 15% և 8% հարաբերակցությամբ, չինացի, մալայացի, մուսուլման և բան հնդիկներ, և երկրում 4 պետական լեզու կա, ընդեղի խնդիրները այլ են, այսինքն ցանկացած բան, երբ որ պետությունը մշակում է, ներկայացնում է, պետք հաշվի են առնում այդ սոցիալական բաշխվածությունը բնակչության, այդպես միատար չի, Հայաստանի նման չի, և այնտեղ այդ միջկրոնական կամ ազգամիջյան այդ բոլոր տեսակի հարցերը նաև հաշվի են առնում, նաև հաշվի են առնում թեկուզ դպրոցներում ազգերի ներկայացվածությունը, դրա համար այս ամեն ինչը հաշվի առնելով էլի ունեն բարդություններ, բայց իմ առաջարկը կլինի կոնկրետ, եթե տնօրենները Հայաստանում նմանատիպ, քանի որ այս հարցը էլ ավելի գնալով կարևորվում է ու այս ծրագիրն էլ մեծ դեր է ունենալու, գնալով աճող դեր է ունենալու, կարող է թվում է, թե սկզբում մտածեն, մի մասը հաստատ վերաբերվելու են, որպես թե մի բան գրենք, ներկայացնենք, մի մասը որպես ինքնանպատակ են նայելու, բայց ժամանակի հետ, եթե տեսնեն 1-2 նախարարությունը ավելի մեծ կարևորություն է տալիս, հետո պահանջելու է հաշիվ, ասում է, ես ինչ բանը գրել, ես ինչի չես իրականացրել, մենք բացատրի, ու եթե նախնական պայման ընդունենք, որ մաքուր է աշխատանքը ամեն ինչ արվելու, այլ բաներ չեն լինելու, այդ ծրագիրը չի արվել, դե լավ ոչինչ չոր ձևերով բան, հայտնի ժամանակի ձևերի, բայց եթե նման բաներ չեն լինելու, բնականաբար այս ծրագրի դերը մեծանալու է, դե դերը մեծանալու է տնօրենների համար նաև լինելու անհրաժեշտություն, ինչ որ ձևով մեկը մյուսի հետ համագործակցի, ինչ որ ձևով որակը բարձրացնի։ Վաղ ջան, շնորհակալություն, այստեղ 2 կարճ հարց կա, կուզը կխնդրեմ, որ կարճ կոմենթ անեք, մեկը 12-ամյա կրթության հետ կապված ձեր վերաբերմունքն են հարցնում, մյուսը ուսուցչի ծանրաբեռնվածության և աշխատավարձի հետ հարաբերակցության կազմվելու չափն են, ձևն են հարցնում, հետո շնորհակալությունների տարափ ունենք,
լիքը այդպես կարևորեցին, ցանկություններ ունեն կան, որ ուզում են շարունակական լինի եւ ավելի գործնական լինի, եւ Նազանին էլ ասում է, ինչ կրթական ծրագիր են առաջիկայում կիրառելու մեր երկրում։ Նազան ջան, այս հարցը դժվար Վահագը պատասխանի, սա ուրիշ այդպես քննարկելու թեմա է, ու միանգամից կխնդրեմ, որ նաև ձեր խորհուրդը, ասելիքը, չգիտեմ էլի, որպես այդպես ամփոփում մենք 30 րոպեից եւս մեկ հանդիպում սեմինար ունենք, այդպես։ Ես եթե չեմ սխալվում, ժամը 1-ին էլ, ժամը 5-ից էլ իմոտ մյուս բան է սկսվում, հիմա իմոտ ժամը 11-ից կես է, կես ժամից վաղն է արդեն իմոտ, բայց ժամը 1-ին, ցածեմ 1-ին արդեն նա։ Հա, ուրեմն 12-ամյա կրթության հետ կապված, դե մենք հաշվի առնենք մի հանգամանք, որը էլի ապելի եմ ասում, դրական կողմի հետ ունի նաև բացասական կողմ, զավակապաշտ հասարակություն ենք մենք։ Լավ բան։ Հա, ու դրականի հետ նաև ունենք շատ բացասական երևույթներ կապված զավակապաշտության հետ, անոնց հաշվի առնելու կոնկրետ երեխայի պոտենցիալը, ցանկությունները, հնարավորությունները, այդ խնդիրը առաջանում, երբ որ ստիպողաբար կամ համակարգի այնպեսին է, որ ինքը պետք է առավելագույնը անի, բայց առավելագույնի կամ ձգտում չկա, կամ իր պոտենցիալը չի կիրառվի այդ համակարգի մեջ, ավելի կիրառելի կլիներ, օրինակ նույն Սինգապուրի կամ Ֆինլանդիայի դեպքում, այնտեղ երկու ուղղվածություն կա, կամ գնում են բացական կրթության ասված համակարգ, կամ գնում են մասնագիտական կրթություն են ստանում, կամ միջնակարգ մասնագիտական, կամ տեխնիկումի պոլիտեխնիկական կրթություն, այնտեղ պոլիտեխնիկ հաստատ այդ քոլեջներն են, էլի պոլիտեխնիկ համարվում։ Ուրեմն Ֆինլանդիայի դեպքում ես այս երկու օրինակն եմ ուղղակի բերում, իհարկե շատ տարբեր էլի երկրներ կլինեն, որտեղ համակարգը բավական տարբեր չափանիշներով արդյունավետ է, բայց ծայրը հեղացված այս երկու երկրներն են շատ անգամ ընկալվում, օրինակ Սինգապուրի մաթեմատիկական կրթությունը աշխարհով մեկ տարածված է որպես զուտ մաթեմատիկական գիտելիքի ձևավորման տեսանկյունից լավագույններից, բայց օրինակ Սինգապուրում լուրջ խնդիրներ ունեն այդ երկրում, քանի որ ակադեմիական շեշտադրումը շատ մեծ է, արվեստների եւ մանավանդ սպորտի գծով երկիրը շատ թույլ է, շատ թույլ է, ու այնտեղ դա անընդհատ փորձում են գումարներ, հսկայական գումարներ են ծախսում, բայց դեռևս խնդիր է։ Ֆինլանդիայում, օրինակ, պատկերացնում եմ 12 տարվա կրթական համակարգում բացակայում են տեստերը։ Ամբողջ երկրում, ամբողջ process-ում կա մի հատ տեստ, հանձնում են, այն էլ կամավոր է, դա ոչ բոլորի դեպքում է, եթե ուզում են ընդունվել համալսարան, ավարտական մի տեստ են հանձնում, ամենավերջում, մի քննություն։ Ամբողջ ընթացքում բացակայում են տեստերը։ Հիմա Սինգապուրը ինքը, ուրեմն նախանցալ տարի դա հեղափոխական բան եղա, որտեղ Սինգապուրում տեստերի քննությունների հիմա շեշտադրումը շատ մեծ էր, եւ նոր կրթության նախարարը հայտարարեց, որ կամաց-կամաց տեստերից անցնում են շարունակական կրթության, եւ դրա արդյունքում հիմա տարական դպրոցում թողնում են միայն վերջնական, ուրեմն ավարտական քննությունները որպես տեստ, և միջնակարգում էլ են թույլատրելու մի քանի տարվա ընթացքում, որ այդ համակարգից կամաց-կամաց անցում կատարեն։ Խնդիրը ի՞նչն է։ Երկրները թույլ են, հնարավորություն են ստեղծում այն աշակերտներին, ովքեր դժվարությամբ կկարողանան ավագ դպրոցը վերջացնել, միջնակարգից հետո գնան շարունակեն կամ տեխնիկական կրթություն ստանան, որը եթե ընթացքում լավ սովորեն, այդ տեխնիկական կրթությունը իր հերթին թույլ կտա նաև գնա համալսարան, շատ բարձր առաջադիմությամբ ավարտողներին թույլ կտա գնա համալսարան։ Ես կարծում եմ, որ բոլորին ստիպել գնալ սովորել 12 տարվա կրթական համակարգով իրեն չի արդարացնում դա, այսինքն նպատակին չի ծառայի, և երկրորդն էլ, ես ինչքան որ գիտեմ, ավագ դպրոցի համակարգը Հայաստանում շատ լուրջ կաղում է, այսինքն ծրագրերի տեսանկյունից, և նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ երեխեքը պարապում են զուգահեռ ինչ-որ ուրիշ բաներով էլ են զբաղվում, ուրիշ կրկնուսույցների մոտ են պարապում, համալսարաններ ընդունվելու կամ SAT և այլ տեստեր հանձնեն դուրս գնան սովորեն, այսինքն զուգահեռ ինչ-որ բանով են զբաղվում, օրինակ նույն
Singapore-ում կրկնուսուցների մոտ պարապելը դա սոցիալական դեր է տանում, այսինքն պրակտիկորեն բոլորն են պարապում, բայց դա այնտեղ ավելի շատ սոցիալական խնդիր է։ Ծնողների կողմից ընկալման վերաբերմունքի, դա երևի զավակապարտության մի քիչ ուրիշ դասավորում է։ Ֆինլանդիայում դա ընդհանրապես իսպատ բացակայում։ Իսկ դպրոցական կրթության մակարդակի այն աստիճանի է, որ կրկնուսուց հասկացողություն Ֆինլանդիայում չկա։ Բացառիկ բաներ են դրանք, եթե լինեն։ Իմ վերաբերմունքը այնպեսին է, որ երկրում չի կարող լինել իրավիճակը, որ բոլորը պարտադիր պետք է անցնեն 12 տարվա կրթություն։ Սա այն վերաբերմունքն է։ Այսինքն մասնագիտական, միջին մասնագիտական, այսինքն պլով ձեղ կլինեին ուսումնարաններ կամ տեխնիկումներ, որոնք դուրս կոչվում են, օրինակ Սինգապուրի դեպքում դա պոլիտեխնիկներն են, 5 հատ երկրում կա, դրանք ապահովում են քոլեջային կրթություն, միջին մասնագիտական, մասնագիտացված կրթություն են տալիս, այնտեղից կան մարդիկ, գնում են հետո համալսարան են ընդունում, անգամ ազգային համալսարան են ընդունում, որը շատ բարձր հեղինակությամբ համալսարան է, Սինգապուրի ազգային համալսարան աշխարհով մեկ, անգամ դա են գնում, անգամ Սինգապուրում կա տեխնիկական կրթության ինստիտուտ, որը պրոֆտեխ ուսումնարանի մակարդակի բան է, սովետական եթե համակարգով վերցնենք, այդտեղից լավ առաջադիմությամբ կարողանում են գնալ պոլիտեխնիկ ասվածը 3 տարի նախահամալսարանական, հետո գնան համալսարան, իսկ այդ հնարավորությունը այլ ընտրանքային տալիս է համակարգը, եթե չէ գնում են զբաղվում են տվյալ մասնագիտությամբ, ուղղակի արդեն ֆիզիկական աշխատանք կամ իսաֆիզիկական աշխատանքում են զբաղվում։ Հայաստանում եթե չփոխվեց դեպի, այսինքն այդ երկու ուղղությունները եթե չզարգացեցին, այս իրավիճակով խնդիր է լինել, որտեվ այն մարդիկ, որ թուղթ են ունենալու, որ իրանք չգիտեն, տնտեսագետ են, բայց տնտեսագիտական լուրջ գիտելիքներ չունեն, նախ իրենք իրենց համար թերաժեքության սինդրոմ կունենան, այսինքն խնդիր կունենան, երկրորդն էլ կարժե զրկեն ընդհանրապես այդ տնտեսագետ դառնալու համակարգը կարժե զրկեն, այդ թվում նաև այն մարդկանց, ովքեր գնացել սովորել են, դավել են, մի քիչ համեմատելի է գիտական աստիճանների իրավիճակ հետ Հայաստանում։ Շատ լավ, երևի ամփոփենք 2.5 ժամ եւ ավելին, այո, 80-ից ավելի հոգանոց լսարանը հետաքրքիր լսում մեկնաբանություններ էր անում։ Այդ վերջում մենք ի սկզբանե 130-ի կարգ էինք, այդ հիմա 80-ը մնացել է։ Վաղ ջան, ձեր վերջի խոսքը, այդպես ասելիքը, ուղղորդումը, պատգամը։ Դե ասեմ հետեւյալը, որ նախ եթե հետաքրքրությունը շարունակեց այս ամբողջ ընթացքում, այսքան հարցեր եղան, ես կարծում եմ, որ հարցեր հետագայում էլ կլինեն, ուրեմն երկու կողմից համար հետաքրքիր էր, իմ համար շատ հետաքրքիր էր հարցերի շրջանակը, շնորհակալություն եմ հայտնում հարցերի համար, եւ կարծում եմ, փորձեցի հարցերին ինչքան որ ես պատիժ պատասխանեմ, կան հարցեր, որ ավելի լայն զուտ փիլիսոփական մոտեցման հետ կապված էին, որոնք միանշանակ կարճ պատասխան դրանց տալը դժվար կլինի, դժվար էր, բայց ընդհանրապես կրթության ոլորտը, գիտեք ինչ տիպի մի բան է, իմ պատկերացմամբ, այն որ համեմատենք, ենթադրենք սարը բարձրանալու հետ, սարի բարձրությունը, իրական բարձրությունը չափում ենք, որտեղից է սկսում բարձրանալ, այսինքն այդ տարբերությունն է, օրինակ ես միշտ օրինակը բերում եմ, ես դպրոց գիտեմ, հիմա չեմ առանձնացնի, անունը չեմ շեշտի, բայց այդ դպրոցը Սինգապուրում է, դպրոցը վերին շերտն է աշակերտների վերցնում, եւ այդ վերին շերտին մի փոքր ավելացնում է որակը, եւ աշխարհի մասշտաբով շատ լուրջ ցուցանիշներ ապահովում, IB գիծով կոնկրետ միջազգային բակալավրատի։ Բայց կան դպրոցներ, որ աշակերտին ընդունում են շատ ավելի ցածր ստարտային մակարդակով եւ շատ անհամեմատ ավելի մեծ տարբերություն տալիս, տարբերություն են ստեղծում։ Կրթությունը ըստ էության այդ տարբերություն։ Այսինքն աշակերտի անձը, ասում եմ, փոքր երեխան ինչ է, փոքր երեխան մեր տիպի մարդ է, մեր նման մարդ է, ուղղակի փորձ չունի։ Տարբերությունները չի կարողանում դեռ լիալ տարբերությունները հասկանա, իսկ դպրոցում ընտանիքի հետ բնականաբար, բայց դպրոցի գլխավոր նպատակներից մեկն է այդ տարբերությունները ապահովել։ Իհարկե Հայաստանում
բարդը ավելի կապված թե ռեգիոնալ, ասում եմ, աշխատության հետ եւ թե ֆինանսական սահմանափակումների հետ, բայց գոնե հույս ունենան կամ կոնկրետ ես ինքս կողմից պատասխանաբար ասեմ այսպես, պատրաստակամություն հայտնում եմ, հա, ես ինքս մասով ժամանակ կարծում եմ միշտ կարողանամ գտնել ու նախաձեռնությունն էլ շատ լավն է, ես տարբեր հարթակներում ինչքան որ հնարավոր է փորձենք այնպես անել, որ գոնե ստացվում է այնպես, որ հիմա ես ինչ որ մի հնարավորություն ունեցել եմ, դուրս եմ աշխատում, պարբերաբար Հայաստան գալիս եմ, Հայաստանում հնարավորություն ունենում եմ մասնակցեմ տարբեր միջոցառումների, գոնե այս չափով ամեն մեկը ինչ որ ձևով մասնակցություն ունենա, ցանկությունս է, որ Հայաստանի պետությունը, քաղաքականություն որոշող, կոնկրետ այս ոլորտում քաղաքականություն որոշող մարմինը իր հերթին կարողանա շատ ավելի սփռված, ուրեմն, հարթակի դուրս գա, որ իրեն կարողանան դրսից մանավանդ հայերը, որ սա շատ լուրջ հնարավորություն է, օգուտ տան Հայաստանի կրթական համակարգին, ուղղակի նախարարությունը կարողանա ընտրի, այնքան մեծ հնարավորություն ունենա ու ունի, ուղղակի կարողանա աշխատի ընտրի իրեն համար ինչ անհրաժեշտ, դե ուսուցիչներին կամ դպրոցի տնօրեններին ուղղակի քիչ ծեծված կլինի, բայց դե մեզ բոլորիս է համբերությունը, պետք մանավանդ այս իրավիճակում ուղղակի հասկանանք, որ քրիտիկական մանավանդ այս իրավիճակը շատ քրիտիկական ժամանակ է, ես դպրոցները եղել եմ, տեսել եմ, երբ որ ուղղակի դպրոցները պրակտիկորեն համարյա ամեն դպրոց կամ գործող վերջերս ավարտած շրջանավարտ կամ չգիտեմ տարիներ առաջ ավարտած շրջանավարտ կործել են, ուղղակի զոհվել են, այս ամեն ինչը գոնե նպաստի, որ դպրոցները կարողանան աշակերտների մոտ այդ արժեքային ճգնաժամից դուրս բերելու համար արժեքային համակարգը գոնե կարողանան հիմքի վրա դնեն, որովհետև կան շատ վատ պայմաններում սոցիալապես աշակերտները, դպրոց հաճախելն է խնդիր, անգամ ես ժամանակին սահմանամերձ, ուրեմն տարածաշրջանում դպրոցները դել եմ առնչվել, այդ հարցերն եմ պատկերացնում էլի իրենց մոտ հեռավոր գյուղերում, հասկանանք ուղղակի այդ բուրգը, որ գիտելիք հմտությունները կարևոր են շատ, բայց կանք բնավորությունը ավելի կարևոր է, կարծում եմ, ձևավորելու, եւ ամենաբարձրը այդ աշխիքների ձևավորումն է, եթե մենք փորձենք բոլորս միասին, թե ընտանիքների հետ աշխատենք, թե դպրոցները, թե այսպիսի ձևաչափով, հուսով եմ նաեւ քաղաքականություն որոշող մարմիններ ներգրաված կլինի իր կողմից այդ աշխատանքը կտանի, գոնե աստիճանաբար կանք հասնենք, ասում եմ, այդ քաղաքացու տեսակին, եթե մենք կարողացանք ժամանակի հետ ապահովենք այդ թվականակը, դա անիրականանալի չի, եթե ապահովենք դա, այդ մարդիկ մնացած ամբողջ հասարակությունը լծակի պես կաշխատի, կսկսեն զարգացնել, նորից շնորհակալություն բոլորին։ Ակջան, մենք ենք ձեզ շատ շնորհակալ, շնորհակալություն հրավեր ընդունելու, համագործակցելու, ժամերը մեզ հետ անցկացնելու համար, շնորհակալ ենք մեր գործընկերներին, որտեղ որ կային և ուսուցիչներ, և դասախոսներ, և տնորեններ, կրթության կառավարման տարբեր մակարդակի ներկայացուցիչներ ու անգամ այդպես ծնողներ ու անգամ այլ մասնագետներ, որ հետաքրքրված եք, միշտ մեզ այս հանդիպումները հույս են տալիս, որ եթե այսքան մարդ հետաքրքրված է, գալիս է, փորձում է մի բան սովորել, ուրեմն ոչ դեռևս ամեն ինչ կորած չէ, ու ինչ-որ մի բան հնարավոր է փրկել ու այդպես առաջ գնալ, մնում է, որ այս ամբողջը կիրառելիության դաշտ տանենք, և քանի որ ցանկությունը նաև շատ մեծ է այստեղ մեր մասնակիցների ու անգամ խնդրանքներ կան գրած, որ մենք ձեզ նորից հանդիպենք, մենք ձեզ հերթական անգամ ենք հանդիպում նորից մեր հարթակում, այդպես կքնարկենք, կորոշենք, կհարմարեցնենք, մեծ սիրով մեր մասնակիցները ուզում են ձեզ ևս մեկ անգամ լսել, այդպես, այդքանը երևի, ու ասեմ շնորհակալություն յուրաքանչյուրիդ, ստանանք խոստումը, որ համաձայն եք։ Համաձայն եմ։ Շնորհակալություն, դե գնանք հանգստանալու, ձեզ էլ արդյունավետ աշխատանքային ընթացք, մեր գործընկերներն էլ գնան հանգստանան, բարի շաբաթ կիրակի։
Բարի գիշեր, հաջողություն։ Բարի գիշեր, ցտեսություն։